Լավ, քեռի ջան։ Կյանքի լավ իրողականություն է։ Հիմա այդ հրապարակն ունեմ հրապարակություն։ Նորմալ ասեմ։ Բոլիս Ջան Քերի, Նարեկ։ Անարեկ, Սուսինը։ Ջան Քերի, Բաղնիք բան չունեք ստեղ։ Մենք կսպասենք։ Ոչ, Աղա չեն գալիս, թե ցիվիլ մարդիկ չեն ստեղ, սենց բաներ աղոք։ Դրա համար վախտին զանգում զարթնացնում են։ Այս մարդիկ ճիշտ են զանգի չի զարթնացնում։ Դուք էի զանգի ասում այս մարդը։ Էխե ինչ չկսես դու։ Էխեր չէ։ Զգուշ չի եղես էլի։ Սիրուն արա, բացի դու չեք հրասում, կյանքի մեռնեմ, ես ինչ Չէ, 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 սա։ Ես մազերից տես զգերեմ։ Չէ, ցավը տանեմ արա, դու չես, Անտիրալի կյանքիդ մեռնեմ։ Լավը չէ, լավ։ Ջերել, չէ, փրցել ա ջերել, չես հիշում մատով թակը ջերել էի։ Կյանքիդ մեռնեմ։ Բայց եթե կարող եք սպասեք, էլի։ Չէ, ես պիտի հետ եմ, չեմ կարող։ Բայց Իրա հետ լինեմ, իրան ուղղություն տամ։ Լովա ջան, գնա կկանչեմ, գնա կկանչեմ։ Չի կարելի։ Եթե Դե ես ստեղ եմ։ Եթե Պարոն Ջանքերի, ձեզ ոնց ներկայացնենք հաղորդման մեջ։ Ջան Քերի, էլի, հենց Ջան Քերի։ Մի խոսքով հոբիներից պրոբլեմներ լուծելն է, հա։ Հա, կյանքիդ մեռնեմ։ Օրինակ դու ինչ պրոբլեմ ունես լուծել։ Չէ, այս պահի դրությամբ պրոբլեմ չունեմ, բայց մեզ։ Կյանքիդ մեռնեմ, համարս արդեն ունես, երբ պետք եմ զանգի, ցավը տանեմ։ Աշխատում ա, աշխատում եք։ Կյանքիդ մեռնեմ, Ջան Քերին, ինչ աշխատի։ Լավ, դե գործազուրկ եք, չէ, Պատրեոն բայց ունեմ, դոնատներ են անում։ Բայց գործազուրկ եք, չէ, այսինքն։ Դե տենց է կարելի ասել, Հա, դե բայց հավակնոտ գործազուրկ են գրել, չգիտեմ, նորմալ է, որ տենց ներկայացնեք։ ներկայացրա ոնց քեֆը տալիս է ներկայացրա։ Իսկ գրել, հրապարակել, ինչ-որ հրապարակախոսական նյութեր ունեք։ Հա, գրում եմ, հա։ Այսինքն գրող հրապարակախոս կարող Իսկ արձակ ներկայացնել։ ոճում թե Արձակ է, չափածո է։ Գրող Արտասանում էլ եմ, հրապարակախոս, հա։ հավակնոտ գործազուրկ, վարչապետի թեկնածու, ջան, Հա, կյանքիդ շատ լավ է։ Երբ պատրաստ լինեք, պարոն Ջանքերի, կարանք սկսենք։ Ջան Քերին միշտ պատրաստ է, ցավը տան։ Իսկ տենց ժողովածու բան, հավաքածու կամ գիրք ունեք հրապարակած։ Չէ, հա, ես տենց ստից բաներ չեմ անում, կյանքիդ մեռնեմ։ Իմը բանի նման է, էլի, այն որ ես խոսում եմ, աշակերտներս տարածում են։ Մարգարեի նման, Հա, փիլիսոփայի։ փիլիսոփայի նման։ Եկա Լյովա ջան։ Հա, մոռացա, հարցեր լուծող է։ Ինձ թվում է ձեզ համար կարևոր է, չէ, որ Լյովա, շեշտենք։ ստիտապ կենա, հա, չի երևա, ցավը տան, չի երևա, չի երևա, Ախր ցավը չի տան։ թույլատրվում։ Չի երևա, Բայց Բայց եք գնում այդտեղ կարող եք տենց երկար 2-3 ժամ կանգնեք։ Ա, չի երևում, այ ցավը տան, Բայց պրոբլեմա երևա։ չի որ չերևա։ Ա, Լյովա ջան, չես կարող մտի ակուրատնի մնաս, այ ցավը տան։ Ես դե պիտի լինեմ։ Մի շունչդ պահի, էլի։ Infocom-ի եթերում շարունակվում է քաղաքական հարցազրույցների շարքը։ Այսօրվա մեր հյուրն է գրող, հրապարակախոս, փիլիսոփա, հարցերը լուծող, հավակնոտ գործազուրկ, վարչապետի թեկնածու պարոն Ջանքերին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Ինչու Վանաձորի փոքրիկ մի թաղամասից իր համար ապրող քեռին որոշեց մտնել քաղաքականություն։ Կյանքիդ մեռնեմ, դե հետևում եմ մի քիչ այդ քաղաքական գործընթացներին, բանին, ցավը տանեմ։ Տենց ջոկի որ խի, ասենք, Ջանքերին ումից է պակաս, ցավը տանեմ։ Ումից եմ ես պակաս, որ այսօրվա դրությամբ լիքը մարդիկ դնում են իրանց այդ թեկնածությունը, Ջանքերին խի չդնի, ցավը տանեմ։ Ասենք ես վատ կկառավարեմ։ Այդ հարցը պիտի տանք այն ժամանակ, երբ որ արդեն անցնեք Հո դե կոնցնենք կերևա, Մենք ցավը։ չենք տեսել մինչ այս ինչով եք զբաղվել։ Կարող եք ասել մինչ այն որոշումը, որ ուզում եք մտնել քաղաքականություն, ինչ եք արել մինչ այդ։ Կյանքիդ մեռնեմ, դե ասեցի ես, մտնես որ մտնես դու կիրովական ասես Ջանքերին ով ա, ցավը տանեմ։ Ամեն մարդ քեզ կասի Ջանքերին ով ա, իր ապրած կյանքը քեզ կպատմի։ Իմ զբաղմունքն էլ ես հավաքում եմ ջահել լավ երեխեքին, ցավը տանեմ, դասեր եմ տալի, սովորացնում եմ, կյանքի դասեր եմ տալի, ակուրատնի, սիրուն, որ մեր արժեքներին համապատասխան մնան, որ ճշտով ապրեն, ցավները տանեմ։ Իմ զբաղմունքը դա է, իմ զբաղմունքը կամավորական է, կյանքիդ մեռնեմ։ դրա համար չի երևում, էլի, այսօրվա դրությամբ սաղ փող են աշխատում, Ջանքերին արդար մարդ ա։ Պարոն Ջանքերի, բայց քանի որ հիմա հնարավորություն չունենք գնալու Վանաձոր ու այդ հարցումը անելու, դրա համար ենք ձեզ հարցնում, էլի, ինչով եք մինչև զբաղվել կամ օրինակ ամուսնացած եք, երեխա ունեք, երեխա չունեք, այդ ինֆորմացիան, որ մենք փորձել ենք գտնել համացանցում, չենք գտել, ու դրա համար ենք նաև այս հարցերը տալիս, որ մեզ դիտող երիտասարդները իմանան Ջանքերին ով է։ Հա։ Կյանքիդ մեռնեմ, դե ասեցի, ամուսնացած չեմ, այդ հարցին պատասխան։ Երեխա չունեք։ Չէ։ Պետք է որ չունենամ, էլի։ Իսկ կարող է սիրահարված եք։ Ինչ է։ Սիրահարված։ Սիրահարված։ Ինչի՞ չի լինի։ Կյանքիդ մեռնեմ, Ջանքերին միշտ կյանքին սիրահարված ա։ Ամեն օր է կարա դուրս գա փողոց սիրահարվի։ Ջանքերին սիրով լի մարդ ա, էլի, ցավներդ տանեմ։ Բա որ աշխատանք չունեք, ո՞նց եք ապրում, ձեր օրվա հոգսը, կարիքները, ո՞նց եք։ Օգնում են, իմ լավ բարեկամներ ունեմ, լավ ընկերներ ունեմ, օգնում են Ջանքերուն, որովհետև Ջանքերին էլ իրանց ա օգնում։ Ջանքերին իրանց գաղափարով ա օգնում, իրանք Ջանքերուն բանով, ֆինանսապես են օգնում, ցավդ տանում։ Այսինքն այդ գաղափարախոսությունները, որ ասում եք, տարածում եք որպես փիլիսոփա, ինչ որ բան ստանում եք դրա դիմաց, նենց չի որ։ Բա ցավդ տան, որպես շնորհակալություն, բա պետք չէ մի բան ես ստանամ։ Ընդի տարբեր ձևի ալնում, խոսքի մեկը կա, կարող է մի 2 կոպեկ տա, կարող է խանութ իջնեմ, բան վեր ունեմ, նիսայով վեր ունեմ, որովհետև ես հարգանք պատիվ ունեմ, սաղ է գիտեմ, որ Ջանքերին մի բան ա նիսա վեր կալ է, պետք է տանի հետ տա, ցավդ տանի։ Հենց հարգանք պատիվ կա, էլի, ասում ա փող չկա, հարգանք է չկա։ Այդ հարգանքը ձեզ ընտրություններում կօգնի մտածում։ Բա ինչ դի անի, ցավդ տանեմ։ Այսօր սաղ փողի վրա է կառուցված, բայց Ջանքերին ուզում ա հարգանքի վրա կառուցի ամեն ինչ։ Հանդիպումների մեկի ժամանակ ասել եք, որ պիտի շատ փող աշխատեք։ Արդյոք ձեր մոտիվացիան քաղաքականություն մտնելու փող աշխատելն է։ Բա պետք է փող էլ աշխատենք, որ կարենանք ցավդ տանեմ, մեր գաղափարները իրագործենք, որովհետև այսօր առանց փողի չես կարող քո գաղափարները իրագործես, կյանքիդ մեռնեմ, բա սա մատերիալնի աշխարհ է, էլի։ Պետք է մի քիչ այդ փողն էլ լինի, չէ՞ որ կարենամ այս բաժակը, օրինակ ուզում եմ առնեմ, կարենամ առնեմ, բաժանեմ ժողովրդին, ցավդ տանեմ, բա ոնց։ Իսկ մոտավոր ինչքան փող եք պլանավորում աշխատել քաղաքականություն մտնելով։ Դե ինչքան շատ, այդքան լավ, որ ասենք մեր գաղափարները ավելի լավ իրագործենք, էլի։ Ընտիր երկիր տեմ սարքի ես, ընտիր երկիր սարքելու համար ինչքան փող ա պետք, դու հաշվել ես օրինակ։ Այսինքն մտածում եք, որ այդ ընտիր երկիր սարքելու համար պիտի ոչ թե կառավարությունը փողերով անեք, այլ ձեր սեփական միջոցներով պիտի ընտիր երկիր սարքեք։ Դե տես սա խառնի ենք իրար, օբշի միացնես, կածյոլ լինի, լցնենք փողը, դե վեր ունենք, օգտագործենք, էլի կյանքիդ մեռնի։ Կան խոսակցություններ, որ դուք ալկոհոլի հետ սեր ունեք, ոնց կմեկնաբանեք այս խոսակցությունները, ու նաև կան խոսակցություններ սրա հետ մեկտեղ, որ դուք որոշել եք քաղաքականություն մտնել ալկոհոլի ազդեցության տակ։ Կյանքիդ մեռնեմ, ալկոհոլը դա նախ առողջարար բան է, երկրորդն է հայ տղամարդը բա չպետք է մի երկու բաժակ խմի, ցավդ տանեմ։ Ես ալկոհոլիկ չեմ, ալկաշ չեմ, երկու բաժակ որ խմում եմ, ցավդ տանեմ, դա ինձ օգնում է իմ ուղեղը խմած, վաղտ ավելի լավ է աշխատում։ Իսկ երկու բաժակից ավել չեք խմում։ Խմում եմ, բայց դե երկու բաժակը դա մինիմումն է։ Երկու բաժակից նոր սկսում է ուղեղդ աշխատել։ Իսկ մաքսիմումը։ Մաքսիմումը դե ինչքան գնաս, գնաս, էլի։ Այսինքն ամեն օր խմում եք։ Հա, բա ցավդ տանեմ, բա ուղեղս չաշխատի, ցավդ տանեմ։ Այսինքն չեք երգում այդ խոսակցությունները։ Չէ, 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 եթերում ոչ մի տենց ալկոհոլային բան չենք կարել, իրոք չենք կարել, էլի։ Հա, հա։ Պարոն Ջանքերի, էս գոնե հիմա չէ։ Չի թույլատրվում, պարոն Ջանքերի, չի կարելի, չի թույլատրվում։ Չէ, չի կարելի, եթերում չի թույլատրվում։ Բայց պարոն Ջանքերի, էս հիմա չէ։ Այ կյանքից մեռնեմ, արա օջախ ենք եկել։ Լա այս բաժակները հվա՞ք լովա։ Չէ, բոլոր քաղաքական գործիչներին այդ հարցերը տալիս ենք, որովհետև հանրությունը պիտի իմանա, մարդիկ ինչպես են ապրում, ինչպես են գումար աշխատում, բայց Էսա մի կտոր հաց ուտենք, ցավներ տանեմ։ Հա լարխային է, կարա ջան, մեր երկիրն ա, էսա ես եմ դառնում տանը, ձեզ ով կարա բան ասի, ցավներ տանեմ։ Էս ինչ արուն ա ձեր շորերին։ Էս որ թրաշվինք, էս որ թրաշվինք, բան է լավ, էլի, ցավդ տանեմ։ Մենք արյունոտ մարդիկ չենք, մեր ձեռքերը արյունոտ չեն, ցավդ տանեմ, արխան։ Հա, թրաշից ա մի խոսքով, թրաշվելուց ա, չէ, էլի, իրոք, Առամատը, հա, բայց մեկը չեմ էլ կարողանալու իրոք։ Չէ, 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 չի կարելի։ Ջահել են, գլխի չեն, ցավդ տանեմ։ Չէ, չենք օգտվելու։ Հեսա մի կտոր ուտենք ու էլի ես ձեզ չեմ խանգարի, էլի արագ ես ձեզ Ճիշտ ասած, Տեսեք, մեր էթիկայի կանոնագրքով արգելվում է ցանկացած տեսակի նվիրատվություն լինի կամ չգիտեմ, նման հյուրասիրություններ, մենք չի կարելի։ Հաց տես ուտի մարսվի գնա սրա, ի՞նչն է նվիրատվություն։ Որքանով է նորմալ, որ եթերում հիմա հաց ուտեք ու մենք տենց շարունակենք։ Մի քիչ կուլտուրական բառ է։ Հա, կյանքից։ Հարգելի գործընկերներ, մեկ է այո։ Այո, հարգելի գործընկերներ։ Հա, կյանքից, հա, Լյովա ջան։ Այս բուկլետներից քիչ է ժողովրդին բաժանում։ Նոր ասեցի, պարոն Ջանքերի։ Չենք կարողանալու վերցնել, հա։ Բայց սա նվեր չի, բուկլետ է։ Հա։ Չէ, չի կարելի։ Հա, հարգելի գործընկերներ, դե Հիմա մեզ հետո թե չէ մեղադրելու են, ասելու են սուբյեկտիվ եք, օբյեկտիվ չենք, բան, տենց չէ, էլի, մերսի շատ չէ, ես չեմ կամ լակտոզից բան ունեմ, անտանելիություն ունեմ, չեմ կարող էլի, բան ունեմ։ Լավ, Լյովա ջան, մենք ուտենք, ցավը տանեմ, ոչինչ, պանիր չի ուտեմ, բանը, ծիծաղ։ Քաղաքական դաշտին ծանոթ եք Ջանքերի, պարոն Ջանքերի։ Կյանքիդ մեռնեմ, թող քաղաքական դաշտը Ջանքերուն ծանոթ լինի։ Իսկ քաղաքական դաշտը Ջանքերուն ծանոթ է։ Այդ արդեն չգիտեմ, դե են ասենց քիչ-քիչ ծանոթացնելով գնում ենք, էլի։ Լիքը մարդ է կարա ծանոթ լինի, չուզենա, ցույց չտա, էլի։ Գլխի է, այս Ջանքերին մեծ շրջապատ ունի, մեծ բան ունի, էլի։ Իսկ ինչով եք տարբերվում այսօրվա քաղաքական ուժերից, որոնք մասնակցում են ընտրություններին։ Կյանքիդ մեռնեմ, ես ժողովրդի ծոցից դուրս եկած եմ։ Պետք է այս մեր ժողովրդի սրտից եմ խոսում ես։ Գլխի ես։ Ժողովրդի սրտից եմ խոսում։ Ուրիշները դա անում են, ինչ որ ձևական բաներ են անում, խոսում։ Ջանքերին սիրտը մաքուր մարդ է։ Կյանքիդ մեռնեմ։ Լցրալ է։ Մի բաժակ չեք խմում Չէ, չէ, չի կարելի, չէ, շնորհակալ եմ, ոչ։ Քցի էլի մի բաժակ, այ կյանքիդ մեռնեմ։ Բայց ասում եք, չեք խանգարելի։ Ահա, չես արա խմի էլի, տղամարդ, չես խմի մի բաժակ։ Հայ եմ, հետն էլ լրագրող եմ, էլի գործի ժամանակ չենք խմում մենք։ Դուք էլ եք աշխատանքի ժամին խմելու, պարոն Ջանքերի, եթե չեք ընտրվեք անցնեք։ Խմելու եք, հա։ Կյանքիդ մեռնեմ, նայ, եթե այդ աշխատանքը մտավոր աշխատանք է, չեմ կարող չխմեմ։ Մտավոր աշխատանքը պահանջում է, որ Ջանքերին մի երկու բաժակ խմի, սա իմ բենզինն է, ցավդ տան։ Այսինքն կախվածություն ունեք խմիչքից։ Ա, չէ, այ կյանքիդ մեռնեմ, ես որ պահին ուզեմ կթարգեմ։ Պարոն Ջանքերի, Էդմոն Մարուքյանին ճանաչում եք, ինքն էլ է Վանաձորից։ Կյանքիդ մեռնեմ, Էդմոն Մարուքյանին հեռվից հեռու գիտեմ։ Ինքը նենց լավ կիրթ տղա էր էլի սովորող։ Իրան մի օր բան արինք էլի, տենց չերեզով ասի աշակերտ վեր ունեմ իմ մոտ, բայց չեկավ, գնաց ինչ որ Լոնդոն, տոլի Ամերիկա, չգիտեմ, էս ինդի հենց գիտեր, թե պետք է Ջանքերին իրան ավելի պակաս կրթություն տա, էլի։ Վիկտոր Դալակյան կար, իրեն կհիշեք։ Ես չեմ, Լյովա հիշում ես դու։ Այդ ո՞վ է կյանքիդ մեռնի։ Վիկտոր Դալակյանը ձեր դեմքից։ Ուզում էինք հասկանայինք մինչև այս եղել են նախընտրական դաշինքների խոսակցություններ եւ այլն, որովհետեւ պիտի հասկանանք նաև որ քաղաքական ուժերի հետ եք մինչ այս շփումներ ունեցել։ Կյանքիդ մեռնեմ, նայ ինչ ձև ա եղել։ Ես այդ քաղաքականությունը իմ համար ոնց քեզ բացատրեմ, ես միշտ ինձ հեռու եմ պահել դրանից։ Իմ ներգործությունը ավելի շատ, ասենք, ժողովրդի հետ ա եղել իմ շփումը, էլի։ Ես այդ պոլիտիկների բաների հետ ոչ շփվել եմ, ոչ էլ ուզում եմ շփվեմ։ Բա ի՞նչը փոխվեց, որ Այսօր ես իմ ուժով եմ գնում, ես ոչ մեկի հետ, ես անկախ ուժ եմ, ցավդ տանեմ։ Ես ոչ մեկի հետ ոտ չեմ մեկնում, թող սաղ իմ հետ ոտ մեկնեն։ Ես ոչ մեկին Իսկ պարոն Ջանքերի, ուրիշ քաղաքական գործիչների համար, որ ասում եք տենց տասովկ եք, իրենց համար տենց բաներ արել եք։ Ինչեր։ Տասովկաներ էլի։ Մի-մի տենց բաներ արել եմ, օգնել եմ իմ ընկերներին, ցավդ տանեմ, բայց Ջանքերին տասովկա չի անում, Ջանքերու մարդ տասովկա են անում։ Հա, որովհետև ասում են, որ մարդիկ, չգիտեմ, մի 4 հատ շենք ունեն, բան, տենց դուք էլ կարող է ասել եք, որ մի 4 շենքի մարդ կարաք բերեք ընտրություններին եւ այլն, տենց խոսակցություններ եղել, հա։ Չէ, կյանքիդ մեռնեմ, չէ, ես իմ Լյովայի հետ ում պետք է, ոնց վախտին պետք է եղել, օգնել ենք իմ ընկերներին, իմ հարազատներին, գլխի ես, ես ոչ փողի դիմաց եմ արել, ոչ էլ ինչ որ ուրիշ նպատակներով։ Հարցազրույցի սաղ այդ բանը ոնց որ չանում է։ Ձեռով կանեք, էլի։ Հա, շնորհակալություն, բայց իրոք ամեն դեպքում կարող է այն կողմում սպասեք։ Ձկան հոտի մեջ կարող է։ Ամեն դեպքում կարող է այն կողմում սպասեք, բայց արդեն ոնց որ շատ լավ է, իսկ թվում է տենց Ջանքերին այսքանը մենք Ես ձեզ համար է։ Շնորհակալություն։ Ջանքերի, պարոն Ջանքերի։ Կան քաղաքական ուժեր ազգային ժողովում, որոնց հետ կհամագործակցեք, եթե անցնեք խորհրդարան։ Կյանքիդ մեռնեմ, եթե մեր գաղափարներին համապատասխան են, որովհետև ես տրամադրված եմ, ես ընտրվեմ, դառնամ գլխավորը։ Լավ, եկեք մենք անուններ թվարկենք, դուք ասեք իրանք օրինակ ձեր գաղափարախոսությանը մոտ են ու հետևաբար դուք իրանց հետ կհամագործակցեք, թե չէ, Հայաստան դաշինքի հետ կհամագործակցեք։ Լավ, մի րոպե, ես քեզ մի հատ հարց տամ, հետո դու նոր ինձ այդ հարցը տուր։ Բայց մենք ենք է հարցազրույցը վարում։ Հա, կյանքիդ մեռնեմ, ես ճշտում եմ, դու համագործակցություն ասելով։ Եթե ճշտող հարց է, հա։ Համագործակցություն ասելով դու ի՞նչ նկատի ունես, ցավդ տանեմ։ Օրինակ, կոալիցիա կկազմեք։ Կյանքիդ մեռնեմ, կոալիցիա ես չեմ կազմում, կոալիցիա իմ հետ կազմում են, գլխի ես դու։ Հասկացա։ Հայաստան դաշինքի հետ կոալիցիա կկազմեք։ Ես էլի եմ կրկնում, եթե ես վարչապետը դառա, ով եկավ ցանկություն հայտնեց, որ ուզում է իմ հետ կոալիցիա կազմի, թող կազմի, ցավը։ Այսինքն կարմիր գծեր չունեք, բոլորի հետ բաց եք համագործակցելու համար։ Հա, պիտի բարոշենք սաղի հետ էլ, լավ ելնենք, ուտենք, խմենք, քեֆ անենք, որ դուք ավելի քիչ ձայն հավաքեք, քան օրինակ այլ ուժերը, ասենք ավելի քիչ ձայն եք հավաքում և ձեզ ա պետք լինում։ Այ կյանքիդ մեռնեմ, ես Ջանքերին ոնց կարող ավելի քիչ ձայն հավաքի։ Վստահ եք, որ շատ ձայն եք հավաքել։ Իսկ այս առաջին ընտրություններն է, որ մասնակցում եք։ Հա, հա։ Ես առաջ ընտրության էլ չէի գնում սկի, բայց հիմի դե համ մասնակցում եմ, համ կգնամ էլի կյանքում։ Այսինքն սա ձեր առաջին ընտրությունն է, որ մասնակցելու եք։ Հա։ Նաև որպես ընտրող։ Այո, այո, շատ ճիշտ եք նկատում։ Այո։ Բայց հարցումներում դուք չկաք, է, նույնիսկ տենց մի տոկոս էլ չեք հավաքում։ Ո՞նց եք վստահ, որ անցնելու եք։ Այ կյանքիդ մեռնեմ, լա համբերի էլի նոր ա սկսում ընտրապայքարը, լավ եք խմում, կյանքիդ մեռնեմ։ Չէ, իրոք շնորհակալություն։ Արա լավ եք, չեմ խմելու, մերսի շատ։ Ճիշտ է, այ ասա։ Չէ, շնորհակալ եմ, չէ։ Կապ չունի։ Չէ։ Խնդրում եմ, էլի, բայց այս Մաքսիմալ շատ արել եք արդեն, տեղ էլ չկա նույնիսկ, գիտեք։ Հարցազրույցը շարունակենք, թե չէ սենց չի լինի։ Դուք մեզ վնասում եք, մենք այս հոտերի մեջ չենք կարողանալու հարցազրույց անել։ Բայց որ մի կտոր։ Հա, որտեվ տենց սիրուն էլ չէր էլի, որ անընդհատ ասում էինք չէ, չէ, այդքան համոզեցիք, եկաք հիմա էլ Լյովա ջան, լավ, լավ, բրախի կոֆեի վաղ կկանչեմ, ցավը Եվրոպամետ թե ռուսամետ ուժերի հետ եք համագործակցելու։ Ինչը, ինչը։ Եվրոպամետ թե ռուսամետ։ Հա, էլի, հա, շնորհակալ։ Կյանքիդ մեռնեմ, ես ավելի շատ ռուսական կողմին եմ հարում, ցավդ տանեմ։ Որովհետև նրանք մեր ախպերներն են։ Եվրոպան ինչ, ասենք նրանք հազար մի այլասերվածություն են բերում լցնում մեր երկիրը, ցավդ տանեմ։ Հիմա այսօրվա դրության որ եկել են ժողով են ստեղանում, բան, էսա էս պրծնենք, գնատենք մի բաժակ իրանց հետ խմենք։ Հա, կյանքիդ մեռնեմ, հա։ Մի հատ բացատրենք իրանց, էլի ինչ ա, ոնց ա, ցավդ տանեմ, այս երկրում ինչ ա կարելի անել, ինչ չի կարելի անել։ Էս էլ մեր բանը, ախպերների կենաց։ Ես արդեն պատկերացնում եմ, եթե դուք դառնաք վարչապետ, այս կառավարության նիստերը ինձ թվում է շատ նման կլինի ոնց սենց, ինչ եք կարծում, սենց ալ անցնելու, հա, նախարարները ամեն օր կապ չունի ձուկ ուտելու, Բայց օղի խմելով են։ Մարդիկ հաց չուտեն, այ կյանքիդ մեռնեմ, հաց ուտելու մեջ ինչ կա, ես չեմ սկանում։ Դե հաց ուտելու համար առանձին ժամ կա, որի ժամանակ մարդիկ հանգստանում են, սնվում են։ Հաց ուտելու ժամը ո՞րն ա, սովածած հար պետք է ուտես։ Պարոն Ջանքերի, հայ-ռուսական հարաբերություններից, դաշնակցային հարաբերություններից գոհ եք։ Այս պահի դրությամբ այդքան է գոհ չեմ, որովհետև ընդ որ ռուբլին ընկել ա, ցավդ տանեմ։ Բանը, իմ հարազատներ ունեմ, բան ունեմ, հետ են գալի, օգնում էին ինձ էլի։ Այսօրվա դրությամբ այդքան է գոհ չեմ։ Համ է մի քիչ մենք ոնց որ մեր կողմից լավ չենք վերաբերվում էլի մեր ախպերներին։ Բայց լավ կլի, հեսա Ջանքերին որ գա, սաղ դզիտեմ տեղը գցեմ, ցավներ։ Որ ասում եք մենք լավ չենք վերաբերվել մեր ախպերներին, հա, տենց ասեցիք, հա, ինչ նկատի ունեք։ Իսկ ինչ նկատի ունեք, երբ ասում եք մենք լավ չենք վերաբերվել մեր ախպերներին, ոնց դուք եք, հա, բնութագրում։ Պետք է իրանց հետ ավելի սերտ համագործակցենք։ Թե բայց ինչ ենք արել, որ լավ չենք վերաբերվել ամեն դեպքում։ Դե մի օրինակ այդ եվրոպացիներին բերել են գլխներիս են հվաք է, նա տենում խանդում ա, հմի որ ասենք դու ախպեր ունենաս պուճուր, ինքը քեզ բրախի ուրիշ հետ ընկերություն անի, չես խանդի կյանքիդ մեռնեմ։ Չես նեղվի։ Շատ լավ, ինչ եք կարծում միութենական պետություն կազմելու վերաբերյալ այդ խոսակցություններին։ Ընտիր միտք ա կյանքիդ մեռնեմ։ Ում հետ եք պատկերացնում այդ միութենական պետությունը, Ռուսաստան էլ որ երկիրը կմտնի այդ միութենական պետության մեջ։ Առաջ ոնց էր, այ տենց ցավդ տանեմ, առաջ քանի պետություն էր։ Լյովա, քանի պետություն էր առաջ։ Ես հաղորդում ինձ հետո բոլորը նշած կտամ։ Հա, կգրեք էլի դե, բան, մոնտաժ կանեք, անում գիտեմ։ կլի։ Առաջ ոնց էր Մենք մեր սովետը, ոնց էր։ հաղորդումները մոնտաժ չենք անում։ Մենք հրապարակում ենք այնպես, ինչպես որ դուք եք Հա հիմա դե լավ, ներկայացնում։ հեն առաջ սովետը ոնց էր, ցավդ տայմ, այդ են ձուկ չես ուտում ցավդ։ Չէ, չէ, շնորհակալություն։ Այդ ձուկը պետք է Այսինքն Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը պատրաստ եք զոհել։ Չէ, այ կյանքիդ մեռնեմ առաջ զոհած էր այդ ինքնիշխանությունը, ցավդ տանեմ։ Դե Զոհած չէր։ միութենական Չէ։ երկրի մեջ էին մտնում։ Չէ, այ կյանքիդ մեռնեմ, բայց չլի որ Վալբերիսը նորմալ աշխատի, ցավդ տանեմ։ Այսօր բան ես պատվիրում, ուշացումով ա գալի, կյանքիդ Հա մեռնեմ։ որ միութենական միության ժամանակ պատվիրեք, ուշացումով չի գա։ Չէ, որովհետև հմի, չէ, հաստատ չէ։ Բայց դա ավելի շատ Ջան ինչ-որ Քերին, բիզնես որ հարցեր լինի, են, չէ՞։ սաղի այդ հարցերը տեղը կգցի, ցավդ տանեմ։ Պարոն Ջանքերի, Այո։ ձեզ գալիք ընտրություններին քանի տոկոս կհավաքեք։ 100% մի 50 քանիս կհավաքեմ, էլի։ Հիմա 100 թե 50։ Ասում եմ 100%, մի 50 քանի տոկոսը 100%։ Հա։ Իսկ հասարակության որ շերտերը։ Լյովա, սալֆետկ են տու, էլի։ Չլսեցիք է Նարեկի հարցը, ձեզ ով կընտրի հասարակության որ շերտերը կընտրեն ձեզ, Սաղ էլ Երևանից ընտրի ավելի են։ շատ թե մարզերից։ Սաղ էլ ընտրիտ են, ցավդ տանում։ Էս ա Ջանքերու խոսքը լսի մեր հանդիսատեսը, հեռուստադիտողը։ Սաղ էլ գլխիդ են էլի, որ Ջանքերին արդար ա խոսում, լավ ա խոսում, սաղ էլ ընտրիտ են, ցավդ տանում։ Գլխի ես։ Դաժե ես վստահ եմ, որ դու տես գնա անտես։ Չէ։ Գլխի, գլխի։ Էլ մեր բարբառով ա, էլի։ Հա, ցավդ տան։ Լյովա ջան, լա, այս դու գցի դի ցավդ։ Սրանք չեն խմում։ Անուշ էլի կյանք։ Մի վարչապետի թեկնածու էլ կա, ասում է, որ մի քաղաքական ուժ էլ կա, որ ասում է, որ իր վարչապետի թեկնածուն եթե չլինի, ոնց որ ոչ մեկի հետ չենք համագործակցելու։ Բա ճիշտ է ասում, ցավդ տանեմ, եթե դու գալիս ես իշխանության, պետք է հենա պոլնի գաս։ Ինչ ա նշանակում համագործակցել։ Այսինքն, եթե իրանք ոնց դուք եք ձևակերպում, հա, ասում եք իրանք են ձեր հետ համագործակցելու, ամեն դեպքում համ պատրաստ եք համագործակցել, համ պատրաստ չեք համագործակցել, ասում եք դուք տենց պիտի ամբողջովին գաք, կամ ամբողջովին գալիս եք, թե հիմա համագործակցության տարբերակները քննարկում եք։ Ստե մի հատ շատ կարևոր կետ կա, կյանքիդ մեռնեմ, ոչ թե ես եմ իրանց հետ համագործակցում, այլ իրանք են իմ հետ Հա, ես ձեր ձևակերպումը կրկնեցի, Իսկ բոլորին դեմ է մի հետ կհամագործակցեք։ Հա ջան։ Բոլորին դեմ է մի հետ կհամագործակցեք։ Կյանքիդ մեռնեմ, էլի եմ ասում, պետք է իրանք իմ հետ համագործակցեն։ Ես ոչ մեկի հետ չեմ համագործակցում։ Եթե իրանք իմ հետ համագործակցեն, զգում ես, չէ՞ տարբերությունը։ Ջանքերին համագործակցում ա, օրինակ, այս բաժակի հետ, թե այս բաժակն ա համագործակցում Ջանքերու Լավ, հետ։ ասենք բոլորին դեմ է համագործակցում ա ձեզ հետ, բայց ասում ա վարչապետի թեկնածուն իրենց ուզած մարդ պետք է լինի, այդպես Չէ, այ կհամաձայնեք։ կյանքիդ մեռնեմ, էդ էլ իմաստը ո՞րն ա։ Իմաստը ո՞րն ա։ Ո՞վ Լյովա ջան, Բայց իրենք Սպայդերմեն ունեն։ Այս վերջերս Կենտրոնական Խալկ ընտրական ունեն, հանձնաժողով իրենք այո։ գնացել էին սուպերհերոսների կերպարներ հագած, հուսամ տեսել եք։ Կյանքիդ մեռնեմ, դա մեր ազգին սազական բան չի, ցավդ տանեմ։ Իսկ ինչ հերոսներ կնախընտրեիք դուք։ Շուրիկի, ասենք, բանի, Նիկուլինի, ցավդ տանեմ, ինչ Սպայդերմեն։ Սպայդերմենը ո՞վ ա, որ մենք իրա շորերը Իսկ օրինակ հագնենք, թող Քաջնազար- Սպայդերմենը մեր շորերը հագնի։ Իսկ օրինակ Քաջնազարի կերպարով ոնց կվերաբերվեիք, հա, եթե Քաջնազարը լիներ այդ կերպարով։ Քաջնազարն էլ վատը չի։ Ոչ հատ աղվես այնտեղ։ Քաջնազարն էլ չի վատը, այն մկների ժողովի բանն էլ չի վատը։ Ընդելով կար։ Զանգ կախողը, Ո՞վ։ զանգ կախողը, Կոստանը։ Կոստան։ Պարոն Պետք է սաղ Ջանքերի, զանգը կախեն, ցավդ տանեմ։ Ջանքերին որ գա, զանգ կախող տենել նիսա։ հասարակության որ խմբեր եք ընտրեն ձեզ ըստ ձեզ։ Սաղ էլ ընտրիտ են, դու էդ ես ընտրի, կյանքիդ մեռնեմ։ Բոլորը ձեզ են ընտրել։ Հա բա ինչ տեն անի, ցավդ տանեմ։ Մենք Բայ նաև ջանքերու նման ասող, խոսող, ջիգարով մարդուն ոնց կարան չընտրեն։ Բայց որտեղից ձեզ այդ վստահությունը, պարոն Ջանքերի։ Ես իմ վրա եմ վստահ, ցավդ տանեմ, ես իմ ազնիվ սրտի վրա եմ վստահ։ Մարդիկ էլ սիրում են, մեր հասարակությունը սիրում ա կրկես։ Սիրում են, մարդիկ սիրում են, սկանում ես, ազնիվ երբ որ դու ժողովրդի հետ շփվում ես, ժողովուրդը չի կարա քու հետ ազնիվ չլի, չգնա իրա ձայնը չտա։ Էս էլ խմում եմ մեր սուրբ ժողովրդի կենացը, ցավները տանեմ։ Ժողովուրդ ջան, այդ ընդդի եմ չէ նայում։ Կգնաք ինձ կընտրեք, կյանքներիդ մեռնեմ, սաղ լավ դիլի։ Լավ է, Լյովա։ Լյովա, կոֆեն կամաց բան արա, էլի։ Կներեք, էլի ձեր հարցերը մի քիչ բան ա, էլի։ Հա, մենք բան չենք անելու։ Չէ, չէ, մենք այդպես չենք աշխատում։ Չէ, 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 մենք այդպես չենք աշխատում։ Չի լինի, ամեն դեպքում շնորհակալություն առաջարկի համար, կարող եք այնտեղ նստել, հարցազրույցը ավարտենք։ Առանց այդ էլ ոնց որ արդեն տաղավարում եք, մեզ խանգարում եք։ Արաղ չեք խմում, կոֆե չեք խմում։ Կոֆեն հարցազրույցից հետո ձեզ կհյուրասիրենք, բայց որ խնդրում եմ էլի, որ գնաք այնտեղ նստեք, մենք մեր հարցազրույցը շարունակենք։ Շնորհակալություն շատ ամեն դեպքում։ Հա, բայց ես մի քիչ ավելի լավ հարցեր եմ էլի գրել։ Տամ, դուք տվեք իրան, էլի։ Իրոք տենց չի աշխատում։ Ալյովա ջան, տոշնյա, կյանքիդ մեռնեմ, լա գնա նստի։ Հա, բայց Ջանքերին Պարոն Ջանքերին ասաց, որ ինքը բոլոր հարցերին հանգիստ կարող է պատասխանել, կարծում խնդիր չկա, չէ՞։ Չէ, ձեր վարչապետի թեկնածուին։ Հա, կյանքիդ մեռնեմ, լա գնա կոֆեն դուդի։ Հա։ Դուք դառն եք խմում։ Մենք չենք խմում, արդեն խմել ենք, որ մի հատ խմենք, вообще կլարվենք, էլի, թե չէ պետք չի, հա։ Մերսի շատ։ Անդի վաֆլի մաֆլի եկա, հանի սիրուն բեր, ցավը։ Բայց հաց կերեք, մի վրացեք։ Հա, ես ուտում եմ։ Պարոն Ջանքերի, եթե սովետական համակարգը հետ բերեք, մեծահարուստների հետ ի՞նչ եք անելու։ Կյանքիդ մեռնեմ։ Կունե զրկեք նրանց։ Ստի ուշուց մուշուց կանգ տանք փաստը։ Չէ, նկատի ուներ ունեցվածքից կզրկեք այդ մարդկանց։ Հա։ Ցավը տանեմ, դե պետք է իրանք իրանց ունեցվածքով կիսվեն ժողովրդի հետ, էլի։ Այսինքն սոցիալիստ եք։ Կոմունիստ։ Կոմունիստ։ Կյանքիդ մեռնեմ, չէ, կոմունիզմը դա լրիվ ուրիշ բան է, ցավը։ Ձեր գաղափարախոսությունը որտեղ է տեղավորվում, հա, ասենք կոմունիզմ եք, ավելի շատ կապիտալիստ եք, որտեղ եք ձեզ պատկերացնում, հա, այդ Կյանքիդ մեռնեմ, կոմունիզմ, կոմունիզմ բառը դու տեսած ես ես օգտագործեմ։ Չէ, ես եմ հարցնում, Ասում եք միութենական հանրապետություն եք ուզում, չէ, որ ասացիք պիտի հարստությունը կիսի ժողովրդի հետ միլիոնատերները, դրա համար եմ հարցնում, հա, դե լա մի րոպե ես քեզ գաղափարախոսության հիմքում նաև մի րոպե ես քեզ բացատրեմ, կյանքիդ մեռնեմ։ Ուրեմն ես իմ խոսքի մեջ ասել եմ, ես պիտի բան անեմ, ասենք մարդիկ կոմունաներով ապրեն, ցավը տանեմ։ Ես քեզ ասել եմ պիտի դասակարգային պայքար լինի։ Ես քեզ ասել եմ պիտի իշխանությունը պատկանի այդ բաներին, կոմունիստական ինչ որ այդ խմբակներին, տենց բաներ եմ ասես, ցավը տամ։ Ես ուզում եմ նորմալ, ակուրատնի դիկտատուրա ստեղծեմ, ցավը տանեմ, որ մարդիկ կարենան իմ հովանու ներքո լավ ապրեն։ Գլխի ես դու։ Կա ինչ-որ առաջնորդ, որից ոգեշնչվում եք կամ ոգեշնչվել եք, հա? Կա տենց առաջնորդ աշխարհում, որից տենց ոգեշնչվել ու ոգեշնչվում։ Կյանքիդ մեռնեմ, ջանքերուց են մարդիկ ոգեշնչվում։ Գլխի ես դու։ Ջանքերին ոչ մեկից չի ոգեշնչվում։ Ջանքերին մենակ իրա հորից է ոգեշնչվել ժամանակին ու վсё, ջանքերու համար բան չկա։ Ձեր հայրն էլ էր քաղաքական գործիչ։ Ջանքերին ցավը տանեմ, ինքնաբավ մարդ է։ Ձեր հայրն էլ էր քաղաքական գործիչ։ Չէ, իմ հայրը փիլիսոփա էր։ Ինքն էլ էր էլի փիլիսոփա։ Պարոն Ջանքերի, մենք նայել ենք ձեր համագումարի տեսանյութը ու ակնհայտորեն Հա։ Հա, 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 հա։ Հա։ Պարոն Ջանքերի, մենք նայել ենք ձեր համագումարի տեսանյութը ու ակնհայտ էր, որ 300 հիմնադիր անդամի օրենքով չեք ապահովել այդ օրենքը։ Ֆոտոշոպով ջնջել են մարդկանց, կյանքիդ մեռնեմ։ Այլանդակություն ա դա, այսօր այդ искусственный ինտելեկտ ա։ Ես իմ ով ա ջնջել։ Դուք եք այդ վիդեոն հրապարակել հոլովակը։ Լյովա ով ա ջնջել։ Հա, Լյովա։ Ես պարոն բացատրեմ ձեզ։ Չէ, լավ է, լավ է, ամեն դեպքում եթե պարոն Ջանքերին Ընդ 3000-ից ավել մարդ կար, ցավը տանեմ, ոնց 300 հոգի չկար։ Սական հակառակորդ ուժեր, ովքեր այդ ստրատեգիա Ձեր համագումարին դուք նաև սնունդ էիք բաժանում մարդկանց, իսկ հետո իրենցից գումարներ էիք հավաքում ընտրություններին մասնակցելու համար։ Ինչու էիք բնամթերքով ընտրակաշառք բաժանում մարդկանց, չգիտեք, որ դա ընտրական օրենսագրքի օրենսգրքով արգելվում է։ Անունդ ի՞նչ ա կյանք։ Նարեկ։ Նարեկ ջան, ցավը տանեմ։ Հայ տղա է շնորհքով, բեխերով, սիրուն, ակուրատ, ցավը տանեմ։ Դա շնորհք ա, ցավը տանեմ, երբ որ գնում ես մարդու մոտ, շնորհք ա դա։ Հիմի ոնց ենք, չէ, սիրուն սեղան ենք գցե, օջախ ենք մտե։ Շնորհք ա, ցավը տանեմ, բա մի հատ պլիտկա չտանենք այդ մարդկանց բերանը քաղցրանա։ Բայց օրենքով արգելվում է դա, ընտրակաշառք է։ Ցավը տանեմ, ընդի դա շնորհքի հարց ա, մի որ ասենք դու գնում ես քո հարևանի տուն կոֆե խմելու, մի հատ պլիտկա չես վերունում գնում։ Կյանքիդ մեռնեմ, դա ընտրակաշառք ա։ Պարոն Ջանքերի, օրենքը նման շնորհքի դրսևորումներ թույլ չի տալիս։ Եթե օրենքում դա օրենքը, այն օրենքը, որը օրենք, այ ցավը տանեմ, օրենքը պետք է մեզ ասի մենք ինչ անենք, կփոխենք։ Ո՞նց եք փոխելու։ Որ էսա որ եկա իշխանության փոխի դեմ։ Ի՞նչն եք փոխելու։ Այդ օրենքները, որը որ շնորհքին հակասում են։ Գլխի ես, շնորհքին հակասող, Լյովա ջան, կոֆեն ինչ է լավ բա։ Մինչև փոխելը դուք պետք է, բայց այդ կանոններով խաղաք։ Եթե մտել եք ընտրություններին, մասնակցում եք, ունեք նաև Աչոն ջան, լալսի, ցավդ Սուսին է։ Սուսի ջան, ջահել աղջիկ ես, կյանքիդ մեռնեմ։ Լսի, մի հատ ջահել ես դու էլի, լիքը բան գլխի չես էս կյանքի, ցավդ տանեմ։ Ուրեմն Ջանքերին ոչ մեկի կանոններով չի խաղում, ցավդ տանեմ, Ջանքերին դնում ա իրա կանոնները, դրանով առաջ ա շարժվում։ Նույնիսկ այն երկրի կանոններով, որտեղ ապրում եք, որտեղ որ անուն եք անել։ Հիմա այդ երկրի կանոնների մեջ լիքը սխալ բաներ կա գրած, ես խի պետք է այդ կանոնով ապրեմ։ Գլխի ես ինչ եմ ասում։ Ես իմ կանոնով, իմ արժեհամակարգով եմ ապրում։ Ցավդ տանեմ։ Խնդրում եմ, ասեք, թող չխանգարի ձեր Լյովա ջան, դե կոֆեն դիր արա, Թե չէ, հարցազրույցը շատ ավելի երկար է տևելու նախատեսվածից։ Տանեմ, պեսոկը կտաս կգցեն էլի, ինչքան հարցնում են արա ջան։ Ձեր համագումարին ներկային տարեց մարդիկ ու այդ տարեց մարդկանց դուք շարունակաբար պաշտոններ էիք խոստանում, նախարարների պաշտոններ, ոնց կմեկնաբանեք այս, արդյոք այդ բացահայտ պաշտոնների վաճառքով էիք զբաղված։ Աչա, այ կյանքիդ մեռնեմ, տարեց մարդիկ են, կյանք տեսած շնորհքով, 1000 տարի ապրած, բա հո չտենք տա ձեր նման ջահելների ձեռը տանեք, այդ ռույլը տենց ձորով գցեք այդ ավտոն։ Եթե ենթադրենք, որ ասենք պետությունը մի ավտո է, չէ, ասենք պտի չէ պռավա ունեցող մարդ քշի դա, ցավդ տանեմ։ Հիմի որ տամ քու ձեռը, ասենք թե դու պռավա չունես, չտես տանի ձորը գցես։ Այդ պռավա ունենալը պրոֆեսիոնալիզմի մասին եք խոսում, թե ուղղակի տարիք։ Կյանքի փորձը, արժեքները, կյանքի փորձը, ցավդ ոնց եք որոշում մարդ ունի այդ կյանքի փորձը, թե Սպիտակ մազով, իրա գլխի սպիտակ մազով։ Միայն դա է ձեր չափորոշիչը։ Դե բա դա քիչ չափորոշիչ է, կյանքի փորձը, ցավդ տանեմ։ Շատ լավ, որ խոսում եք այդ արժեքների ձև այլն, մեղքի զգացում չունեիք, որ թոշակառուներից փող եք հավաքում։ Չէ, կյանքիդ մեռնեմ, խի պտի ես մեղքի զգացում ունենամ։ Հիմի մարդ հա, ես ուզել եմ, ես ոչ ստիպել եմ, ոչ ստիպել եմ, ոչ ծեծել եմ, ոչ բռնացել եմ, չէ։ Ասել եմ, ունես տուր, չունես մի տուր։ Հայտարարագրելու եք այդ գումարը, որը որ հավաքել եք թոշակառուներից։ Այդ ինչ հա, հա Լյովան կանի այդ, ես դրանից գլխի չեմ, բայց Լյովան կանի, ցավդ տանի։ Չմտածեք, սաղ տոշնի լինի։ Ես նոր աչքի գցեցի ձեր հայտարարագրերը, դրանք դատարկ են, պարոն Ջանքերի։ Հա։ Այսինքն չեն լրացվել եւ դատարկ ներկայացվել են կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով։ Բա կյանքիդ մեռնեմ, էդի արդարության նշան չի, որ Ջանքերին ոչ մի օլիգարխ չի, Ջանքերին փող էս չունի, Ջանքերին իր քաղաքական կարիերան մաքուր էջից հա սկսե, կյանքիդ մեռնեմ։ Բայց դրամահավաք չէ արեցիք, տարեցները ձեզ կոպեկներ էին տալիս։ Այդ 2 կոպեկն է, բա պետք է հայտարարագրենք։ Կհայտարարագրենք։ Չէ, Լյովա։ Դե էլ հնարավորություն չունեք արդեն։ Ինչքան էր հավաքվել, Լյովա ջան։ Մի 5 մանետ կար։ 5 քանի, հստակ մոտս կա գրած, հաղորդման վերջում ես ձեզ կտրամադրեմ 5000 քանի դրամ էր։ Դա իրանց կամքով էր, իրանք առաջարկեցին, խնդրեցին, որ ընդունի Ջանքերին իրանցից այդ գումարը։ Ահա, նտի այդ ձեր հայտարարագրում գրեք 5340 դրամ, լավ չի։ Էլի կներեք իհարկե, էլի ես չեմ ուզում ձեր աշխատանքը խանգարեմ, էլի ես հարգում եմ։ Սոխ առողջությանը լավ է։ Բայց ֆինանսական հարցեր, տենց ապասնի հարցեր մի տվեք, էլի դա սկիզբ։ Ալյովա ջան, ինչ հարց ուզում ա, տան այ կյանքիդ մեռնեմ, արա դու Ջանքերուն չգիտես։ Ապասնի բան, Ջանքերուն չկա, Ջանքերին է ապասնի։ Պարոն Ջանքերի, ընտրությունների մասնակցելու համար դուք զանգել եք ինչ-որ Սաշայի ու իրանից փող էիք ուզում։ Ուզում ենք իմանալ, այդ Սաշան ով է։ Էդ դու ո՞րտի գիտես, կյանքիդ մեռնեմ։ Դե հոլովակ էր տարածվել, այդպես իմացել ենք։ Լյովա, այդ ինչ հոլովակ ես տարածել։ Լյովա, հա։ Իրար հետ էիք խոսում, շփվում էիք ոնց որ։ Նախընտրական հոլովակներն է։ Հա, դե Սաշան իմ ընկերն է, իմ բանակի ընկերն է։ Գործընկերն է, ինքը նաև մեծ ներդրումներ է անելու մեր երկրում։ Հիմա ձեր հետ ենք հարցազրույցամ, թե պարոն Ջանքերի։ Եթե ես ջուր չեք խմում, վերցնեմ սուրճի համար էլի, բայց կարա Տվեք։ Գնա, գնա, կոֆե։ Հե, Նարեկ ջան, մի բաժակ չես խմում համ։ Չէ, մերսի շատ։ Խմել։ Դեպքում կարող է գործընկերոջս հարցին պատասխանեք։ Հա ջան։ Սաշայի հարցին, Սաշային վերադառնալով, խոսենք Սաշայի եւ ձեր կապի մասին։ Սաշան իմ ախպերն է, իմ Ինչքան փող ձեզ ուղարկեց։ Ինչքան էր ղրկել, Լյովա։ Հարգելի գործընկերներ, ես խնդրեցի, Հա, բայց ոնց որ ձեզ հետ չենք էլի հարցազրույց անում։ Եկեք, խնդրում եմ, էլի հենց հիմա դուրս եկեք, հա, հենց հիմա դուրս եկեք տաղավարից։ Չէ, դուրս եկեք։ Ոնց որ սենց չի լինում, սենց չի լինում։ Չէ, խնդրում եմ, էլի իրոք խնդրում եմ, կամ գնացեք այնտեղ։ Հա, շնորհակալություն զգուշացնելու համար, գնացեք այնտեղ։ Լյովա ջան, դե կոֆեին նայ, ես կպատասխանեմ։ Դե սենց չի լինի, էլի։ Սաշան, ձեզ ինչքան գումար ուղարկեց, պարոն Ջանքերի։ Ո՞վ է Սաշան, որ ձեզ գումար է ուղարկել։ Սաշան իմ լավ ախպերն ա, ցավդ տանեմ, նա ինձ փող չի ղրկել, որ քաղաքական նպատակով ծախսեմ։ Ինքը այսինքն Ռուսաստանում էլ հիմա ապրում է։ Հա, բա։ Բայց ձեզ գումարը ինչով է ուղարկել, ռուբլիով։ Ռուբլով ղրկեց, մենք մանրինք, էլի։ Հա։ Ինչքան է լավ, Լյովա, չեմ էլ Ասում եք շատ ցածր է ռուբլու կուրսը, այդ ինչքան է ուղարկել։ Քիչ ա, քիչ ա, ցավդ տամ, հազիվ 2 կիլո պամիդոր առանք, այդ բուկլետ մուկլետ տպինք, այդ էր։ Ինչքան է, այսինքն ընդհանուր։ Դե ես չեմ էլ հիշում, Լյովա, ինչքան էր։ Ես բոլորը իմ մոտ գրած ունեմ հաղորդման վերջում, ես ձեզ բոլորը կտամ, կտրամադրեմ։ Խնդրում եմ, էլի այդ սուրճը վերցրեք, դուրս եկեք հա Հեսա կթափվի, տաղավարից։ հեսա կթափվի, կթափվի։ Չէ, չի Այս թափվի։ Որ թափվես, Չի թափվի, ես սահման սրանով կողքին։ Հա։ Ամեն դեպքում շարունակելով այդ գումարները մի խոսքով ձեզ ոնց է, հա, ասել, մեզ այդ հարցը շատ է, այդ ինչ է լավ, ինչը։ Այդ գումարները Սաշայի ձեզ ոնց է ասել, չգիտեմ, Լյովայի չէ, հաշվի համարն էիք տալիս, որ իրան փոխանցի։ Դուք չունեք հաշվի համար։ Չէ, կյանքիդ մեռնեմ, ես ԴՀԿ ունեմ։ Հա։ ԴՀԿ ունեմ ես, իմ վրա չի լեմ, Իսկ ձեզ կալանքի կարող տակ։ է այդ Շոլկի Բելինը օգնել։ Այդ ով է կյանքիդ մեռնեմ, ես չգիտեմ այդ ով է։ Հա, այսինքն ինքը չի օգնել, եթե Ես չգիտեք։ չգիտեմ։ Լավ, բա դուք չունեք, կուսակցությունն էլ չունի, որով մասնակցում եք։ Դե լա կուսակցություն էլ ա, մենք չենք գրանցել, ցավդ տանեմ։ Հələ որ համախոհներ ենք փնտրում, կուսակից ընկերներ։ Եթե դուք եք ուզեք, եկեք մեծ սիրով մենք ձեզ տեղ Իսկ կտանք։ որոշել եք ինչ անուն եք դնելու ձեր կուսակցությանը։ Անունը դե հələ brainstorm ենք անում ես ու Լյովա։ Ինչ տարբերակներ կան։ Ինչ տարբերակներ ունենք, Լյովա, լա սպասի հիշեմ։ Այս պահին չենք ուզում դրանց մասին Հա, փակագծերը չենք բացում, Մի քիչ էլի, հա։ անակնկալ լինի հասարակության համար, էլի ժողովրդի համար։ Հասկանալի։ Իսկ Սաշան ձեզ միայն փողով է օգնում, ուրիշ հարցեր Մառալի, չի։ մառալի, ինքը մառալի ա ինձ օգնում, ավելի շատ, քան փողով, ցավդ տանեմ։ Երբ որ поддержки կարիք եք ունենում, այդ Հա, բա ոնց, զանգում եմ, խորհուրդներ եմ Չէ, հարցնում։ շնորհակալություն։ Չէ, դրեք սեղանին, դրեք Սաշան սեղանին։ միակ մարդն ա, ումից ես խորհուրդ եմ հարցնում, կյանքիդ մեռնեմ։ Այս աշխարհում հերս էր, մեկ է Սաշան։ Հերս դե ողորմածի կա, Սաշան էլ Դուք հասկանում եք, չէ, որ դա օտար երկրի ազդեցությունն է։ Էլի շնորհակալ։ Երբ Այդ որ ձեզ կյանքիդ մեռնեմ, դրսից ինչ գումար օտար են երկիր, ուղարկում, երբ ռուսը որ օտար ձեզ ա մեզ։ աջակցում են, կապ չունի հոգեբանորեն, թե ֆինանսապես։ Լյովա, լսում ես ինչ ա ասում։ Ռուսը օտար ա մեզ, կյանքիդ մեռնեմ, նա մեր ախպերն ա, ցավդ տանեմ, մենք դարերով իրար կողքի ապրել ենք։ Իսկ Հայաստանի Հանրապետության քաղաքացի ինքը, եթե չէ, ուրեմն Ով։ Սաշան։ Սաշան ռուս ա, ցավդ տանեմ։ Չի կարող Այսինքն ռուս Հայաստանի լինել Հանրապետության Հայաստանի քաղաքացի չի, Հանրապետության Ինչ բնականաբար պարտադիր, օտար ասա մարդ է։ կպնի տենք իրար, սաղս մի երկրի քաղաքացի դառնանք, էլի։ Իսկ Հնդկաստանն էլ եք պատկերացնում այդ միության մեջ։ Բա Հնդկաստանը մեր հնդեվրոպական, ցավդ տանեմ։ Հա։ Հնդեվրոպական։ Դու լսել ես դա ինչա, գիտես դա ինչա Իսկ ունեք հնդեվրոպական։ աջակցություն Հնդկաստանի քաղաքացիների Չէ, կողմից։ չէ, կյանքիդ։ Չէ, Հա։ չէ։ Չէ, Չէ, բայց մի Բայց ոնց տեսանյութ որ էր ունեք։ շրջանառվում վերջերս, չէ, որտեղ որ դուք Ալյովա, այդ մեր կոնկրետ, տանը բան կա, արա, Հնդկաստանի շտոն կա թաքնված տես Դե աղջիկ հիմա կա, նկարահանվել է, մենք էլ ասում ենք, էլի մի քիչ հարցս տամ, ամբողջացնեմ, դուք Հա, էլ պատասխանեք։ լավ, ցավոք։ Հնդկաստանի քաղաքացու հետ մի տեսանյութ էր շրջանառվում, որտեղ դուք էլ էիք ներկա այդ տեսանյութում, ու այդ Հնդկաստանի քաղաքացուն գումար եք տալիս։ Հա։ Եվ Ոնց ասում եք, որ կմեկնաբանեք։ Կյանքիդ էլի մեռնեմ, մարդ բա դե բերի, որ դաստավկա ձեզ է, Այդպես մարդ գրանցեն։ բերելու, գրանցելու, ընտրություններին Չէ, մի րոպե, մասնակցելու մասին եք դաստավկով խոսում։ մարդը եթե բան ա բերել, փողը չտամ իրա, հմի որ փողը չտայի։ Դաստավկով ինչ։ Դաստավկով Հա։ բան ա բերել, ասենք, չգիտեմ, ընդ ինչ էր Լյովա որ բերեց։ Հաց ա պանիր ա բերել ա, փողը որ հմի չտայի, չտեք ասի, Լյովա ջան, խի ես մեր հնդիկ եղբորը բան շահագործում, ցավը Այսինքն տան։ հերքում եք Հնդկաստանի քաղաքացիներին Ես չեմ հերքում, ընտրակաշառք ինչը կա, այդ էլ բաժանելու, ասում եմ։ այսինքն հերքում եք, որ ընտրակաշառք եք բաժանել Հնդկաստանի Կյանքից քաղաքացիներին։ մեռնեմ, ես չեմ հերքում, ես ինչ կա, այդ էլ ասում եմ, ազնիվ սրտով, ազնիվ ձևի, ցավդ տանեմ։ Հնդիկները մեր եղբայրներն են, ես ինչ ընտրակաշառք։ Փող մենք չունենք, մենք փող չունենք, ցավդ տանեմ։ Մենք ուրիշների նման այդ միլիոնավոր փողեր չունենք։ Ընտրակաշառքը միայն փողով չի լինում, սենց բնամթերքով էլ է լինում։ Ցավը տանեմ, մենք արդար սրտով, մենք միայն մեր արդար սիրտը ունենք, սկանում ես։ Ձուկ չկերակ։ Շնորհակալություն, իրոք շնորհակալություն։ Ու քանի որ խոսում եք հիմա այսպես սեղան գցելու նորացած բաների մասին, ձեր բոլոր ուղերձները, որոնք որ հղում եք ժողովրդին, շատ նման են կենացների, կարծում եք կենացներով հնարավոր է ժողովրդին տենց կառավարել, ղեկավարել։ Կյանքիդ մեռնեմ, ուրեմն կենացները դա մեր ժողովրդի մշակույթի մի մասն է, սկանում ես։ Այսինքն ձեզ ավելի շատ թամադա եք զգում, քան Չէ, ուղղակի կենացները դա ասենք մեր բոլոր հայկական ավանդական առիթներին, երբ որ օրինակ մարդիկ իրարից նեղացած են կամ իրար ուզում են սրտի խոսք ասեն, դա առիթ է, կենացը, որ դու քու սրտի խոսքը հղես մարդուն, դիմացիդ մարդուն։ Օրինակ հələ քեզ նայում եմ, ինչ սիրուն գեղեցիկ տղամարդ ես, դու էլ ինձ գեղեցիկ սիրուն կին ես, ցավներդ տանեմ, խմում եմ ձեր կենացը, ջահելների կենացը, դուք մեր ապագան եք, ձեր կյանքին մեռնեմ, ձեր ցավը տանեմ։ Եք ուծել որ դուք մեր ապագան եք, կյանքներիդ մեռնեմ, կգնաք կընտրեք ջանքերուն, որ ձեր մար սաղ լավ լինի, ձեր կենացն եմ խմում։ Ասում եք, որ ալկոհոլը ձեր վրա ընդհանրապես չի ազդում եւ մտավոր կարողությունները զարգացնում է, բայց ոնց որ տեսնում ենք շատ դժվար է ստացվում մեր հարցազրույցը, կխնդրեմ այլևս չխմել, որպեսզի կարողանանք ավարտին հասցնել։ Ջանքերին իրա չափը գիտի, ցավը տանեմ։ Իսկ ինչի եք ծիծաղում, ուզում եմ հասկանալ, ոնց որ ծիծաղելու են այն հարցերը, որոնք տալիս ենք, ինչն է պատճառը։ Դե բայ կյանքիդ մեռնեմ, եկե սեղան ենք դրել, մի հատ չեք օգտվում, ասենք սա իմ համար աբսուրդ է։ Մենք ասացինք, չէ, ինչու չենք օգտվում։ Ինչու չեք օգտվում։ Որովհետև մենք ունենք էթիկայի կանոններ, որ քաղաքական գործիչներից եւ ընդհանրապես ոչ նվերներ ենք ընդունում, ոչ բայց ինչքան է էթիկապես ճիշտ, որ դու ասենք մարդու հյուրասիրածը, մարդու ձեռի դրած ուտելիքից չօգտվես, դա է էթիկան, թե չօգտվելը, ցավը տանը։ Չօգտվելը, մեր դեպքում մեր էթիկան չօգտվելն է։ Մենք ԵՄ մտնելու մասին օրենք ենք ընդունել։ Եթե դուք դառնաք վարչապետ, այդ օրենքը կասեցնելու եք, խոսում եք, որ Եվրոպան մհետից։ Բայց ձեր գործընկերը ասում էր, որ ձեզ ծանոթացնում է արևմտյան արժեքներին։ Դա լսի, նա ռեխա է, նա ռեխա է, ջահել է, ձեր թայ տղա է, կյանքիդ մեռնեմ։ Նա ինչ հասկանում։ Բա ինչի՞ է ձեր կողքին որպես քաղաքական գործիչ։ Կոֆե ա բանա դնում, ցավը տանեմ, չանի, կոֆեն լա խմեք։ Լավ, ԵՄ-ն էլ է հասկացանք, Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ հարաբերությունները ոնց եք պատկերացնում, ոնց են շարունակվելու։ Կյանքիդ մեռնեմ, որ մենք արդեն հզոր ելնենք Ամերիկայի նման։ Իր այդ պետք է հավասարը հավասարի շփվենք։ Գլխի ես, ոչ թե մենք պուճուր ենք, բան ենք, մենք պետք է հավասարը հավասարի։ Իսկ Ռուսաստանի փոքր եղբորից, ըստ ձեր նկարագրածի, պիտի դառնանք ոչ փոքր եղբայր արդեն։ Պիտի դառնանք մեծ եղբայր։ Մեր վլաստը դնենք, ցավը տանեմ։ Պետք է մենք մեր ասելիքը ասենք, ձեռը ցենց խփես սեղանին, սաղին է դա տեղ հասնի։ Իսկ TRIPP-ի մասին ինչ կարծիք ունեք, եթե Ամերիկայի Միացյալ չի, ցավը տանեմ։ Վատը չի։ Էդի այ էդ վատը չի, կարամ լավին լավ, վատին վատ, կարամ բան ասեմ։ Էդի վատը չի։ Իսկ ինչով է լավը, ըստ ձեզ։ Դե առևտուրը լի, արաղը էժանը լի, գնա գա, գլխի ես, ասենք արաղը օրինակ եմ բերում։ Իսկ TRIPP-ից բացի նաև հյուսիս-հարավ ճանապարհը կա, դրա մասին ինչ կարծիք ունեք։ Լավն է, լավն է, ճամփեքի հետ ես պրոբլեմ չունեմ, սենց խառը քցիտ ենք, սենց հյուսիս-հարավ, արևմուտք, արևմուտք, ընդ էլ ինչ կար, հարավ-արևելյան, սենց մի հատ է սենց կլոր, սենց կգծենք, սենց կլորել էլ լինի, էլի մի հատ։ Սենց կլոր սիրուն էլի, մարդիկ սենց սիրուն կլորներ։ Անուն որոշել եք այդ կլորի համար։ Ինչի անունը։ Ճանապարհի էլի, սաղ ճանապարհները ոնց հասկանում։ Դե Ջանքերու մայրուղի կլի էդ էլի կյանքիդ մեռնեմ, հա բա դե։ Իսկ արտաքին դերակատարներից, հա, դերակատարներից չէ, ավելի շուտ այլ երկրների հետ, որ երկրների հետ եք պատկերացնում համագործակցության խորացումը։ Դե ասի էլի։ Էլ ինչ ասեմ, Դե էլ չկան երկրներ, որոնց հետ պատկերացնում եք, որ համագործակցությունը պիտի խորանա։ Դե Բելառուսը, ասենք գցենք թե Բելառուսը։ Ընդի Եվրոպայի հետ եկանք համագործակցենք, բայց գիտես ինչ ձևի, մենք պետք է խելացի մոտենանք։ Կթենք իրանց, գլխի ես։ Բայց Բելառուսը մեզ լավ չի վերաբերվում։ Է դե որ ես գամ, արդեն լավ կվերաբերվի։ Լյովա ջան, ամի ճռճռացրա, էլի այ կյանքիդ մեռնեմ, տես մեզ բան եմ էլի վերադարձեք, էլի ձեր տեղը, դուք մեզ շատ եք խանգարում։ Ես ձեզ չեմ խանգարում։ Խանգարում եք։ Կներեք, մի քիչ ես զգացի էլի, որ լավ չի։ Ա լավ եմ, այ Լյովա ջան, գնալ ա։ Գիտես, դե հիմի այդ Արա դե բան ենք խոսում, ամոթ ա, ի ցավը տանի, ժողովուրդ տենատի անառողջ մարդա չեն։ Որ գնա բանակցելու էլի գալու եք ճնշումը չափակ է։ Հա, ես բոլոր բանակցություններին պիտի ներկա լինեմ, հարգելի գործընկեր։ Դուք ինձնից մի ճնշվեք։ Սա արա։ Հա, սա իմ ախպերն ա, մի ճնշվեք, ցավն Հիմա որ սենց առողջական խնդիրներ ունեք, բա որ գնաք ինչ որ բանակցությունների ու վատանաք։ Առողջական խնդիրով չունի, ձեր նույն ամերիկացիք չունեն Ջո Բայդենը անդի։ Բանակցելը մի ուրիշ բան ա։ Բանակցում ես նենց մարդու հետ, ով քեզ, ով ում հետ, ում դու արժանի ես համարում։ Ես պետք է ասեմ, իրանք լսեն, ցավը տանեմ, դա բանակցել չի։ Դա ես պետք է ասեմ, իրանք ինձ լսեն։ Այսինքն իրենք պիտի գան ձեզ հետ բանակցեն, ոչ թե դուք գնաք։ Հա բա ոնց, կյանքիդ մեռնեմ, Ջանքեռու մոտ միշտ գալիս են, Ջանքեռին չի գնում։ Ջահել են, քաղաքացի են։ Հա, կյանքիդ մեռնեմ, բան եմ ասում ես, իրանց կյանքին մեռնեմ ես։ Մեր երեխեքն են, էլի։ Բայց փագիտ եմ սրանց ցավում։ Երկու տարի թող բերդը մնան, կյանքիդ մեռնեմ, մի հատ սկանան էլի շնորհքը որն ա։ Ում մասին եք ասում։ Ինչը կյանքիդ մեռնեմ։ Բերդում մնալը։ Չէ, այդ քո հետ կապ չունի։ Մի հատ էս նայ, էլի։ Վարդգես ջան, լա նայ կյանքիդ։ 70 է այս մեկը ցույց տալի։ Հա։ Լավ ա, էլի, լավ ա, հա, բա այն դեղից կա մի հատ լեզվից տակ դնեմ։ Չէ, դա Խմել եք, ձեզ դեղ չի կարել։ Դե լավ, կդիմանամ։ Հաճախ եք դեղը խմիչքի հետ համատեղում։ Չէ, չէ, շփոթվեց ուղղակի այդ դեղի մասին, ոչ մի տեղ մի ասա։ Լյովա ջան, լավ, դե լա գնա, տենանք ինչ են ասում, պրսնենք գնանք տուն էլի։ Կյանքիդ Դուք սիրում եք թիմային աշխատել, թե ավելի շատ ադինակի վոլկ եք։ Կյանքիդ մեռնեմ, ես սիրում եմ, որ Ջանքեռին իր գաղափարները տարածի, մարդիկ է դա կատարեն, որովհետև Ջանքեռին սխալ բան չի մտածում, սխալ բան չի ասում։ Պետք է Ջանքեռին ասի, Լյովայից նման մեր անուշ լավ երիտասարդները դա կատարեն, ցավը։ Իսկ բացի Լյովայից էլ ովքեր կան ձեր թիմում։ Դե քեզ եմ օրինակ իմար բան անեմ, նայեմ։ Հա, դու լավ գործ կանես, կյանքիդ մեռնեմ, ես մեր Սերոփը։ Եթե սա առաջարկ է, մենք մերժում ենք ձեր առաջարկը։ Դե թե մի ես մերժեմ, հետո պաշտոն ունեցա ու չտես մերժի, ցավը տամ, ուրախությամբ գա, տես մասնակցես, էլի կյանքիդ մեռնի։ Տենց չի։ Դե տենց չի, տենց չի, ուրիշին վերկում ենք։ Այ քեզ բան։ Գրանցվել եք կենտրոնական ընտրական Լա չեմ գրանցվել, կյանքիդ մեռնեմ։ Կգրանցվենք էլի մի վռազդ ինչ է։ Դες գիտեք, որ ժամկետները անցել են։ Այ մարդ մեր մա ժամկետ, մամկետ չկա։ Բայց որ չգրանցվեք, ձեր անունը թերթիկում չի լինի, դուք համար չեք ունենա, որպես վարչապետի թեկնածու չեք կանենք, այ կյանքիդ մեռնեմ, օրինակ, որ հեղափոխությունը եղավ բանը, այդ հոկտեմբերյան հեղափոխությունը, չէ, օրինակի մար, օրինակի մար։ Ասենք ով էր էդի ցավը տանեմ գրանցվել, ոչ մեկ, չէ, կարևորը գաղափարն է, գաղափարը, ցավը տանեմ, կյանքիդ մեռնեմ, կարևորը գաղափարն է։ Իսկ կարգախոս ունեք։ Ջան ասենք, ջան լսենք, կյանքիդ մեռնեմ։ Ձեր անվան հետ կապ ունի այդ ջան ասենք, ջան լսենք։ Ինչը։ Ձեր անվան հետ կապ ունի։ Չէ, ցավը տանեմ, դա խոսք է, ժողովրդական բանահյուսություն է, կյանքիդ մեռնեմ։ Իսկ կուսակցության անվան մեջ էլ է ձեր անունը շոշափվելու։ Օրենքով չի թույլատրվում դրա համար։ Կամ իմը տիլի, կամ Լյովայինը, բայլումը։ Բայց չի թույլատրվում օրենքով։ Չի թույլատրվում։ Քաղաքական գործչի անունը չպետք է լինի ոչ կուսակցության, ոչ դաշինքի։ Դե Սերոփի անունով կդնենք, հա։ Լավ չի։ Սերոփը Նարեկի նկատի ունի։ Նարեկ, հա։ Հա, Նարեկի անունով կդնենք։ Նա հասանք ինձ թվում է։ Կյանքիդ մեռնեմ, մի բան կերեք, էլի։ Հասանք ձեր սիրելի հատվածին, ինձ թվում է նախընտրական ծրագրերից եկեք խոսենք, ինչ առաջնահերթություններ ունեք։ Կյանքիդ մեռնեմ, ուրեմն առաջնային պետք է Վալբերիզից մի հատ մեծ զանավեսկա պատվիրեմ։ Հենց էս Արարատյան դաշտավայրում սենց կախենք։ Մասիսը երբ պետք կլի բացենք, երբ պետք կլի փակենք, շառուփորձանքից հեռու էլի կյանքիդ մեռնեմ, էդ իմ արտաքին քաղաքականությունն ա օրինակի մար։ Այդ շառուփորձանքը որտեղից պիտի գա։ Դե մի չես կարող ասես, այսօր որ ասես վրա են տալի, ցավը տան։ Զանավեսկ են, որ լավ մի չի լա տես։ Ես ինչ ասեմ, մի քիչ վատ պատկերացրեցի այդ Մասիսի երևալ, չերևալու պահը, ոնց եք էլի հասկանալու երբ է ճիշտ պահը իր այդ վարագույրը բացելու Դե պետք է զգանք, էլի, պետք է զգանք, պետք է զգանք, դա զգայուն։ Այն ավտոմատ վարագույրներից է, որ պուլտը ձեր մոտ պիտի լինի։ Դե մի դա էս ենք տեխնիկական բաներ, ինչ կարևոր է, ցավը տամ, կարևոր գաղափարն է, այս էլի եմ կրկնում։ Տեխնիկան դա երկրորդական բան է, այսօրվա դրությամբ հենա Լյովաս այդ искусственный ինտելեկտ ա բանա լավ գլխի է, էլի ցավը տանեմ, կանենք, ակուրատնի պետք կլինի տենց կանենք, պետք կլինի Սերոփս կգա թոգերով սենց բան կանի, ցավդ տանեմ, հիմի ինչ տարբերություն, կարևորը։ Ինչ ծրագիր եք առաջարկում Հայաստանի զարգացման համար։ Բացի վարագույրից, ինչ եք առաջարկում հասարակությանը, որ ձեզ ընտրեն։ Կյանքից մեռնեմ։ Էլի եմ կրկնում, պտի սաղ լավը լի։ Սաղ լավը լինի, ջան ասենք, ջան լսենք։ Դրանից ենք ում, ես ինչ ասեմ։ Հստակ, հա, ինչ եք անելու ծնելիության մակարդակը բարձրացնելու համար։ Այդ հարցով կներեք, ես Հա, չէ, էլի, չէ։ Մի հատ բան ասեմ, էլի, օրինակ, ծննդությունը պիտի դա, օրինակ, Լյովան ինձ հավասար բան է, էլի, իրան տենց որ հարցեր տալիս է, ես ինչ կարամ, հա։ Ճնշումն էլ նոր չափեցինք, էլի։ Կներեք, էլի, հա։ Նախ ես լավ կաշխատեմ այդ ուղղությամբ, հա։ Ա, Լյովա ջան, չեմ լսում։ Ստացաք։ Ոչ։ Էս լավ նշան չէր։ Կյանքիդ մեռնեմ, դե ինչ պտի անեմ, պտի բան անեմ, նախ ես ինքս ակտիվ լինեմ երևի, ցավդ տանեմ։ Երկրորդն է, բան կանենք, ագիտացիա, բանա, այնա, լրագրողներ եք, էլի, ցավդ տանեմ։ Դուք պիտի ակտիվ լինեք, ինչ նկատի ունեք, մի քիչ տենց չեմ հասկանում։ Ինչի միջև է ակտիվ։ Դե քաղաքականությունը առաջ մղելու, էլի, ցավդ տանեմ։ Ես մղելուց լավ եմ, էլի, ցավդ տանեմ։ Ինչպես եք պետությունն ու հասարակությունը դարձնելու ավելի ներառական։ Այդ ի՞նչ է։ Ներառականությունը։ Հա։ Դե ոնց բացատրեմ, որ հասարակության բոլոր խավերը, բոլոր սոցիումում տեղ գտած մարդիկ, անկախ նրանից, թե նրանք ինչ յուրահատկություններ ունեն, կարողանան ներառվել։ Գնաց յուրահատկություն ասելով ինչ նկատի ունես, կյանքիդ մեռնեմ։ Նայած։ Օրինակ հաշմանդամություն ունեցող անձանց Ինչ վերաբերյալ, հաշմանդամություն ունեցող անձանց վերաբերյալ, այլ փոքրամասնությունների վերաբերյալ կամ չգիտեմ, Նայած փոքրամասնություն ասելով ինչ նկատի։ Խոցելի խմբերի մասին են կարող ենք խոսել։ Կյանքիդ մեռնեմ, ջանքերին որ գա, ոչ մի խոցելի խումբ չպտի լինի։ Գլխի ես դու։ Ջանքերին պտի սաղի մար հավասար պայմաններ ստեղծի, որ ստեղծագործեն, ազատ աճեն, բազմանան, այդ ծնելիությունը, բանը, սես խառնենք, տանք իրար լավը լի, էլի, կյանքիդ մեռնեմ, էլ ոնց բացատրեմ, արա ջան։ Գոնե մի բաժակ խմեք, դրե հարցակոխեք կամ քրդինքը վրա տվեց, այ կյանքիդ մեռնեմ։ Մենք նաև մի հատ բլոկ էլ ունենք երիտասարդության մասին, դուք ասում եք, որ ձեր կողքին են նաև ասում եք երիտասարդ մարդիկ, երիտասարդների մասին եք մտածում։ Մենք շրջայց ենք կատարել քաղաքում եւ երիտասարդների շրջանում փորձել ենք հասկանալ ձեզ ինչքանով են ճանաչում երիտասարդները։ Եթե դեմ չեք, եկեք ցույց տանք։ Հա, ցույց տու, ցավդ տանեմ, ցույց տու տենանք։ Ես վստահ եմ, որ մեկից, ասենք, 10-ին հարցրել եք, չէ, 10 հոգու գցենք, թե 10-ից 9-ը կիմանա, կյանքիդ մեռնեմ, բա ոնց, ջանքերոնով չգիտի։ Ջանքերուն կարող է ճանաչում եք։ Չէ, ճիշտ ասած։ Սենց։ Ճանաչում եք։ Չէ։ Իսկ սենց։ Չէ։ Ջանքերուն ճանաչում եք։ Ոչ։ Սենց։ Ա, ճանաչում եմ։ Չէ։ Իսկ սենց։ Ջանքերուն չգիտեք։ Իսկ որ ընտրությունների մասնակցեր կընտրեիք։ Իհարկե։ Հեռուն կարող է ճանաչում եք։ Չէ։ Իսկ սենց։ Չէ։ Նոր բանա ոնց որ, հա, բայց տեսել եմ։ Ջանքերուն ճանաչում եք։ Ոչ։ Իսկ սենց։ Հա, հա։ Ա, չէ։ Իսկ սենց։ Ա, տենց ա։ Մի հատ էլ կասեք։ Ջանքերի ճանաչում եք։ Իսկ սենց։ Դերասան է, հա։ Հա, ես ճանաչում եմ։ Հա, ես գիտեմ իրան։ Եթե ընտրություններին մասնակցի կընտրեք իրան։ Հա, իհարկե։ Որ ընտրություններին մասնակցի կընտրեք։ Հա։ Միանշանակ։ Չեմ կարծում։ Իսկ ինչով է զբաղվում ես ձեզ։ Տաքսի ակշ։ Կենասներ ասելով։ Հետաքրքիր, տենց ռիլերով գիտեմ իրա։ Ինչ եք կարծում, ինչով է զբաղվում բա։ Դե մենակ Instagram-ում եմ տեսել։ Գիտեք, որ ընտրություններին է ուզում մասնակցի։ Ա, չէ, չէ։ Կարող է իրան ինչ-որ հարց ունենայիք։ Ինչ ես քեզնից ներկայացնում։ Ինքը ինձ կարա իր ստորագրությունը տա, ես հիմա շատ եմ սիրում։ Ինչ-որ հարց ունեք իրան։ Ինչու։ Ջանքերի սկսելով վերջին հարցից, հա, այդ ինչու հարցին կպատասխանեք։ Կյանքիդ մեռնեմ, նախ ասեմ, որ տեսակ ջանքերուն սաղ է, տես ու ճանաչ են, գիտեն, էլի։ Բոլորը չէ, բայց ճանաչում Հա, էին, դե հա։ բավականին ասենք։ Եզակի մարդկանցից եք, որ մեր հաղորդման շրջանակում երիտասարդները ավելի շատ ճանաչել են, քան չեն Հա, ճանաչել։ բա, էդ եմ ասում, էլի կյանքիդ մեռնեմ։ Լավ, անդրադառնանք վերջին հարցին երիտասարդի ինչու։ Ինչու, ինչու։ Ինչու եք, չգիտեմ, այդ մարդը հարցրեց ինչու։ Հարցրեցինք Ջանքերուն ինչ հարց ունի, պարզապես պատասխանեց ինչու, ու մեզ էլ է հետաքրքիր, հա, ինչու։ Կյանքիդ մեռնեմ, բա ինչ անեմ, թողնենք սենց վարի գնա այս երկիր, այ ցավդ տանեմ։ Հիմի քեզ դուր ա գալի ինչ կատարվում ա։ Դուր ա գալի։ Սերոբ ջան, դուր ա գալի քեզ։ Նարեկ, Երիտասարդներ կային, որ մտածում էին, դուք դերասան եք, կոմիկ եք, այսինքն երբ որ ձեր վիդեոները կամ նախընտրական այդ քարոզարշավի հոլովակները նայում են, մտածում են լուրջ չեք։ Այ կյանքիդ մեռնեմ, ինձանից լուրջով, Լյովա, ինձանից լուրջով կա, ինչ ա խոսում։ Մի հատ էս խմի։ Հիմա, հա։ Սերոբ, քեզ հետո տենատեմ ես կյանքիդ։ Նարեկ, բայց հա, ոնց որ թե ուզում եմ հասկանալ, քանի որ տենց ասում եք, էս ինչ հարցեր եք տալիս եւ այլն, որ կառավարություն կա, իշխանության կա, էլի էս բռնապետական եւ դիկտատուրայի Կյանքիդ մեռնեմ, այս երկրին այսօր։ Որ խնդրեմ կգնաք նստեք։ Շարունակելու եք այս բռնապետական մոտեցումները այս երկրին այսօր, այս երկրին այսօր մի հատ ուժեղ բռունցք ա պետք, ցավդ տանեմ։ Եթե ոչ մեկ այդ բռունցքը չի, Ջանքերին ստիպված իր ժամանակը, ուղեղը, ռեսուրսները Լյովային ներդնում ա, կյանքիդ մեռնեմ, որ այդ բռունցքը հանդիսանա, մի հատ կարգ ու կանոն հաստատի, Այսինքն այդ բռունցքը պատկերացնում եք դիկտատուրայի միջոցով։ Բա պետք ա, դա մի մեր երկրին պետք ա։ Բայց ձեր ճնշումը թույլ չի տալիս, որ դուք այդ ուժեղ բռունցքը լինեք։ Կյանքիդ մեռնեմ, ճնշումս թույլ չի տալի, գաղափարս թույլ ա տալի, ցավդ տանեմ, գաղափարով ասա։ Պետք է լի կատետերը միացրած ես կնստեմ, իմ գաղափարները կտարածեմ, ցավդ տանեմ, կգրեմ, կսողամ, հասկանում ես։ Ինչպիսի Հայաստան եք պատկերացնում, ինչ սահմաններ պիտի ունենա ձեր պատկերացրած Հայաստանը։ Ֆիզիկական սահմանի մասին ա խոսքը։ Դե ասում եմ, կարող եք ասել, կարող եք ասել ոնց որ երևակայական էլ, ֆիզիկական էլ, հա, ոնց եք պատկերացնում։ Կյանքիդ մեռնեմ, դե ասում եմ, պիտի կպնենք սաղով իրար, այն մեր հին երկրներով։ Էդի դառնա մի հատ պետություն, շնորհքով ապրենք, մեծ, ակուրատնի, երբ ուզում ես նստի գնա Սոչի, երբ ուզում ես նստի գնա Կիև, երբ ուզում ես նստի գնա բան, ասենք, Եվպատորիա։ Բայց մենք Հայաստանի մասին ենք խոսում, Հայաստանի սահմանների մասին ենք խոսում։ Հալի Հայաստան, այլ Լավ, անունը ինչ է լինելու այդ պետության։ Որ պետության, այդ ով Որը որ դուք եք ներկայացնում, ձեր մտքում ունեցած այդ պետության անունը ոնց եք դնելու։ Ընդհանուր պետությունն էլի, օբշի, օբշակ, աբշակ, կամ եսի, տես կմտածենք, լալա, չենք մտածել, ցավդ տանեմ։ Այսօր այնքան խառնած ամեն ինչ, հələ ամեն ինչ չենք մտածել, ժամանակ ա պետք։ Լը մի հատ գանք ժամանակը չունեք, է, պարոն Ջանքերի, մի ամիս է մնացել ընդամենը։ Հա, կյանքիդ մեռնեմ, կարևորը դու, օրինակ, վստահություն հայտնես, ասես Ջանքերի, արի դու նստի կառավարի ու մտածի։ Շատ լավ, ինձ ուրիշ հարց էլ է հետաքրքիր, թե կանանց ներգրավման մասով ձեր կուսակցության որոշումների կայացման գործընթացներում կանայք ներգրավված է։ Հարցը տամ, բայց, հա։ Մարտի 8-ի լավը չի, մարտի 8-ը հարցը չտամ, պարոն Ջանքերի, հարցը տամ։ Հա։ Կանայք ներգրավված են ձեր որոշումների, կուսակցության որոշումների հարցում։ Բանը, Լյովա ջան, այն բանը ինչ էր։ Ալվարդը։ Չուզեց Ալվարդը։ Ալվարդը չուզեց։ Բան կանենք, էլի ձևի մարմնին կդնենք, այն որ հմիանում են, էլի սա, ձևի մարմն, հատ կին անեմ, որ բոլորը ձևի համար են անում։ Հա։ Մտածում եք բոլորը ձևի համար են անում։ Կյանքիդ մեռնեմ։ Բա սեքսիստ են հայերը։ Գիտեք չէ, որ ձեզ դրա, օրինակ, միկրոֆոն չկա, ձեր ձայնը չի ձայնագրվում։ Պիտի խնդրեմ գնաք նստեք։ Ձեզ եմ ասում։ Հա, բայց ոնց որ կադր երևում է, ձայնը չի չի լինի, էլի, մենք չենք Հայերը սեքսիստ են, կյանքիդ մեռնեմ։ Դուք էլ եք սեքսիստ։ Հա, բա ինչ եմ, բա հայ տղեն պիտի սեքսիստ։ Հիմա քանի որ քաղաքական գործիչները իրենց ծրագրերը ներկայացնում են, բայց այդպես էլ չենք հասկանում, թե իրենք քաղաքական ինչ ուղի են բռնել, հա, չգիտեմ, ձախական են, աջական են, լիբերալ են, պահպանողական են, հիմա ուզում ենք հասկանալ Ջանքերին ինչ ուղղվածություն ունի քաղաքական։ Եկեք այս հարցերը հիմա Եսուսյանյան հերթով կտանք ու դուք կպատասխանեք։ Կա 5 տարբերակ. խիստ համաձայն եմ, համաձայն եմ, պատասխան չունեմ, համաձայն չեմ, խիստ անհամաձայն եմ։ Պիտի այս 5 տարբերակներից մեկը ընտրեք։ Մի բաժակ խմեք։ Չէ։ Չփոշմանիք այս ձեր տունը։ Չէ, իրոք տենց Ամի բաժակ գցեք էլի։ Չենք կարող։ Ախի չես կարա, կյանքիդ մեռնեմ, ով ա քեզ արել։ Հետո նաև ձեզ կբացատրենք, ինչի չենք կարող, բայց ամեն դեպքում եկեք խաղը խաղանք։ Խաղանք։ Պետության մասնակցությունը տնտեսությունում պետք է բացառել, շուկան պետք է ինքնակարգավորվի։ Չէ, այ կյանքիդ մեռնեմ, պետությունը պետք է սա կարգավորի, այ համաձայն եք, թե անհամաձայն։ Խիստ անհամաձայն եմ, խիստ։ Բնությունը թեկուզ չնչին աղտոտող արդյունաբերական ձեռնարկությունները պետք է փակվեն, նույնիսկ եթե դրանք ստեղծում են աշխատատեղեր և նպաստում տնտեսական աճին։ Կյանքիդ մեռնեմ, պետք է գործարանները աշխատի, դուք էլ գնաք ընդի աշխատեք, ձեր ցավը Այսինքն չպետք է փակվեն։ Չէ, բա այ կյանքիդ մեռնեմ, Իսկ խիստ անհամաձայն եք, թե համաձայն չեք ուղղակի։ Խիստ անհամաձայն եմ, որ փակվի, չփակվի։ Գիտական և տեխնոլոգիական առաջընթացը հիմնականում նպաստում է ավելի բարեկեցիկ և ավելի առաջադեմ հասարակության Դες բան ձևավորմանը։ չկա, այ կյանքիդ մեռնեմ, այսօր ինչ այլասերվածություն է լսել են մեր ժողովրդի ջանը։ Խիստ անհամաձայն եք։ Անհամաձայն եմ, բան Պետությունում ինչ է։ անթույլատրելի է մեծահարուստների խավի ձևավորումը։ Կյանքիդ մեռնեմ, դե նայած էլի։ Իսկ ինչ նշենք, համաձայն եք, համաձայն չեք, խիստ անհամաձայն եք։ Չէ, համաձայն չէ։ Խիստ Համաձայն չեմ, Լյովա։ Հանի այդ հարցը։ Հա, խիստ իսկ խիստ անհամաձայն եմ, անհամաձայն հա, եք, հա։ խիստ անհամաձայն։ Որքան քիչ լինեն պետական բյուջեից աշխատավարձ ստացողները, այդքան ավելի լավ տնտեսության զարգացման համար։ Չէ, էդ էլ հանի, էլի խնդրում եմ։ Ոնց որ սահմանը հատում Պարոն եք էլի Ջանքերի։ Լյովա գործընկերություն։ ջան, Պարոն գնա էլի Ջանքերի։ արա։ Այս հարցին Պարոն ինչ էի Ջանքերի։ պատասխանի։ Պրոստը ասա։ Պարոն Ջանքերի, Հա ջան։ որքան քիչ լինեն պետական բյուջեից աշխատավարձ ստացողները, Հա, լավ, այդքան գնա դու։ ավելի լավ տնտեսության զարգացման համար։ Չէ, կյանքիդ մեռնեմ, բա Խիստ պետությունը փող անհամաձայն չտա եք։ քեզ, որ դու աշխատես շնորհքով։ Խիստ անհամաձայն։ Հայ ազգը որոշ ազգերից ավելի բարձր է։ Միանշանակ։ Հասարակությանը խաղաղության պատրաստելը թուլացնում է պետության անվտանգությունը։ Կյանքիդ մեռնեմ, պետությանը պետք է համ պատրաստվես, համ անպատրաստ լինես։ Խաբստաս էլի գլխի ես։ Պատասխան չունեք։ Յանım պատրաստ չես, բայց պատրաստ ես էլի, գլխի ես ինչ եմ ասում։ Այսինքն համաձայն եք, թե համաձայն չեք, թե պատասխան չունեք։ Չէ, դեռ շատ կա։ Հա, նոր ենք սկսել։ Արի, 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 արի։ Ինձ թվում է այսքանից հետո Համաձայն չեք։ պետք կգա, բայց կարող է վերջում չափեք։ Հա, բայց այդ հարցերը թարկիկ խոսանք էլի չէ։ իրար հետ ուղղակի։ Պետք է խաբստաս, մանյովրներ անես էլի։ Հասկանալի։ Գլխի ես, չէ, մանյովրներ։ Մինչև Նարեկի ճնշումը չափի ես ձեզ Չէ, հա, հարցնեմ, հա։ չէ, Միջազգային ես համակարգը դեմ չեմ, բացառապես հա, հիմնված է ուժն է ծնում Բայց մի քիչ իրավունք կամաց, սկզբունքի էլի վրա։ խնդրում։ Կարող եմ, չէ, շարունակել, մի քիչ կամաց Բայց մի կկարդամ, քիչ դանդաղ, կամաց, շատ զուգահեռ լավ։ խոսում եք, կներեք, էլի զուգահեռ խոսում ենք, ես այստեղ չեմ կարա ճնշումը չափեմ, էլի։ Դու համաձայն չես, որ ուժն է ծնում իրավունք, կյանքիդ Սա մեռնեմ։ պնդում է, որին դուք պետք է Բայց պատասխանեք։ դու համաձայն չես, որ այտենց Ես չեմ պատասխանի այդ Գայլն հարցին։ ու գառը կարդացել ես դու, կյանքիդ մեռնեմ։ Հիմա դու Ուժերի գայլն եք, դեմ թե միշտ գառը։ էլ թույլն է մեղավոր։ Տենց հա, ցավդ տամ, ուզես, չուզես, դա կյանքի օրենքն է։ Հիմա դուք գայլն եք, թե գառը։ Խնդրում եմ, էլի։ Ես գայլն եմ, ցավդ տանում։ Պարզ չի որ ես գայլն եմ։ Ես չեմ հասկանում այս ապարատի։ Թիվը Ճնշում դու չեմ։ ինձ ասա։ Այս 170, հա։ 170, դե նայ, կամաց 30, բարձրանում է։ Ահա։ 170 պետք է լինի ճնշումս։ Չէ, Դե դու նայ։ ինքը չի տենում։ Տեսնում ակնոցում։ Ինչքան եկավ։ Էսի երևի 30 ու Հա։ 170, հա։ Ավանդական արժեքները պետք է լինեն մեր արժեհամակարգի հիմքը, մեր ազգի ինքնությանը հարիր չեն ազատական գաղափարները։ Չէ, ինչ ազատական, ցավդ տանում։ Չմիացնեք, հանգցրեք, դրեք, կվերջացնեք, նոր կծխեք, դուրս կգաք, կծխեք, տաղավար չկա։ Դա լսի, այդ օրենք Տաղավար ով է չի կարելի հորինել, ով է հորինել, Ես հազար ալերգիա մի ունեմ, էլի մի ծխեք, էլի հազար սենց հատ չի լինի։ պրոբլեմ ունենք, լա լսի, ես երբ եմ հազար հատ Հա, պրոբլեմ ունեմ։ երկու հատ ջայլ երիտասարդ Ծխելն են նստած։ արգելը, մաղն են արգելը, Հա, միլիոն բայց հատ հա։ պրոբլեմ ունենք, Այս ցավդ ավարտենք, տանում։ չէ, էլի խնդրում եմ, էլի ջան քերի ջան, Եթե չծխեք, մենք չէ, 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 չենք չեղավ, սենց շարունակում, չեղավ։ ուրեմն չենք շարունակում։ Հա մի շարունակի, ցավդ Ջան քերի։ Էլի մեծ մարդ։ Ոնց կարելի է։ Այս եթերում սենց բաներ չենք կարող անենք, էլի հազար հատ երիտասարդ է դիտում, Այ հիմա կյանքիդ պրոպագանդում մեռնեմ, եք դինը ծխելը, մա, վաղը դիտը մա, կարող է դուք դինի։ ուրիշ բան եք Ալա սիրում դու այն անել, այդպես նորմալ չի լինի։ կինոներ նայած կաս Իրոք։ կյանքը մը։ Ա, բայց Լավ էդի կինո դա- նայած կաս կյանքը մը, ցավդ Դե տանում։ չէ, չի լինի։ Ֆրանսիական Հիմա ես իմ ասենք ընդի կարծիքը ունեմ, ինչ էր ինձ դրա թվում է անունը, դա ֆրանսիական նոր ալիք, Բայց շարունակեք, իտալական եկեք նոր կենտրոնացեք, ալիք։ մի հատ շարունակեք, Տեսա, եկեք կա, շարունակեք, ինձ ջան նայեք Կյանքիդ մեռնեմ, Պարոն սա ջան ուխտի Ինձ պես նայեք է, կենտրոնացեք, հա, ինձ նայեք Լյովա, ինքը ձեզ է լսում։ Ինքը Լա ձեզ գնա լսում։ ներվե ես կերան սրանք արդեն։ Հեսա Օրինակ այդ քո ականջին ինչ ա կյանքիդ մեռնում։ Այդ ինչ ա ականջ։ Ես որ լարված եմ լինում, պիտի երաժշտություն լսեմ։ Այդ ինչ ես լսում, լա դու ես էլ լսեմ։ Դու լա։ Հիմա անջատել եմ, որ ձեր խոսքի վրա Լա կենտրոնանամ, դու, չեք Մոցարտ ես այս լսում։ հակահիգիենիկ կլինի տես բաները։ Հա կյանքիդ Խնդրում եմ մեռնեմ, նստեք, մենք էլ էլի։ հիգիենայի գիժ չենք, ցավդ տանեմ, ինչ ա էլի։ Հարձակողական պատերազմ սկսելը արդարացված է կենսական տարածքներ ձեռք բերելու համար։ Տարածքներ ձեռք բերելու թե պաշտպանելու կյանքիդ մեռնում։ Ձեռք բերելու։ Ես իմ մի քիչ, հա Լյովա։ Չգիտեմ, Եկեք մի քննարկենք, էլի, Պատասխան Բա չունեմ։ եթե պետքա պետք է արվի, բա ոնց։ Հա, պատասխան Եթե պետքա պետք է արվի։ Տերմինոլոգիայով նախադասությունը եկեք զերծ մնանք։ Մենք չենք գրել հարցերը։ Մենք չենք գրել, դա թեստ է, որ պետք է թեստը մարդիկ անցնեն։ Ժողովուրդը ոնց է ուզում պատասխանեմ, ասա տենց է պատասխանել։ Դուք պատասխանեք այնպես, ինչպես գիտեք։ Չէ, ես ժողովրդի սրտից եմ ուզում խոսամ, էլի կյանքիդ մեռնեմ։ Եթե ուզում ասեմ, հա, ասեմ, հա։ Եթե ուզում ասեմ, չէ, ասեմ, չէ։ Բայց իրոք սենց չենք կարող շարունակենք, հեսա ավարտին ենք հասնում, Ես չեք թողում լարվում եմ, որ ավարտենք։ դուք այսպես ագրեսիվ եք խոսում, խնդրում եմ, էլի, Եկեք եկեք հարցերին պատասխանենք ու ավարտենք։ Հարցերը կազմել։ Այս հարցերը մենք չենք գրել, հենց այս հարցերը մենք չենք գրել։ Լյովա։ Շպիոն են էլի, բան ջան, Լյովա ջան։ Ինչը։ Շպիոն են, շպիոն։ Նիկողոսյան։ Պարոն Նիկողոսյան, խնդրում եմ, էլի այն կողմում Դուք սադրում եք պարոն Ջանքերի մեզ, մենք ինչպես ասում եք, այդ սադրանքներին չենք տրվում, եկեք շարունակենք ու ավարտենք։ Ես կթողեմ եմ մյուս ձեռքս, այն ճաշումը չափեք, մենակ նստեք այն կողմը։ Այս բան կան, վերցրեք, գնացեք, կերեք, ավարտենք։ Մինչև վերջացնեք, մենք կավարտենք։ Մի հատ բավական է։ Ուզում եմ համ ձեր մոտ այդ լարվածությունը կոտրվի, համ Դե չեք թողնում։ Այդ հարցերից այդ լարվածությունը։ Որ Խնդրում եմ։ 5 րոպե սպասեք, կավարտենք, այդ լարվածությունը չի Իրոք չեմ ուտում, հիմա որ ուտեմ հարցը չեմ կարողանալու կատարեմ, ես թթվից ալերգիա եմ։ Եթե դու չես ուտում, կանաչի կեր, հա։ Չէ, կան Ձեր բարդ Չէ, լաքցի բերան է, նա ջանքերուն ուրախացրա է։ Չէ, չէ, հետ Նա ջանքերուն ուրախացրա է Մեսի ուտելու եմ։ Նոր է։ Կեր քեզ պաշտոն դեմ տա։ Աթո ուտի ինչ այլ է, այ քիրիկ ջան։ Իրավական հավասարությունը բավարար չէ, խիստ անհրաժեշտ է հասնել սոցիալական արդարության։ 100% պետք է սա Խիստ արդար համաձայն եք, ահա։ Բա ոնց։ Մարիխուանայի օգտագործումը պետք է օրինականացնել։ Լովա։ Պատասխան չունեք։ Կյանքիդ մեռնեմ, ես արախ խմող եմ, ես խմող տղա եմ։ Մարմնավաճառությունը պետք է Այ օրինականացնել։ կյանքիդ մեռնեմ, դա պետք է փագենք, արա ամոթ, չի Խիստ մեր համաձայն եմ։ արժեքներին, դա դեմա, ցավը տանեմ։ Հղիության արհեստական ընդհատումները պետք է արգելվեն բացառությամբ կնոջ կյանքին սպառնացող դեպքերի։ Ամոթ չես անում։ Դե ես Եկեք առանց բռնության ինչ-որ ակտերի, էլի, պարոն Ջանքերի։ Ամոթ Գրված է, չես պնդում է, անում։ այդպես գրված է։ Լա անցի, այդ հարցը անցի։ Պատասխան չունեք։ Թոշակի անցնելու համար անհրաժեշտ տարիքը իշ։ Դե թոշակը ստանում են մեկը, էլի ինչի տա պետք է այդքան հարցեր։ Հա, բայց մի հատ տանք, էլի։ Սուբորդինացիան խախտում եմ դու։ Էս էս չենք պրծնել Դե մտերմիկ նստած ենք, հաց ենք ուտում։ Թոշակառուները Չէ, դուք եք ուտում, մենք չենք Բայց ուտում։ որ գնաք այնտեղ նստեք, այնքան գոհ Դե կլինի, իսկ պարոն Ջանքերի, հիմա չի կարելի, էլի ստեղ ծխելը չենք կարա, մի ծխեք, Այ մի ծխեք։ կյանքիդ մեռնեմ, նա ծխեմ։ Կլիմայի փոփոխությունը ժամանակակից լրջագույն մարտահրավերներից է։ Դե լավ եք, դե հիմի կլիման արև։ Կլոնադա է դա, կյանքիդ մեռնեմ, ինչ կլիմա։ Այսինքն խիստ անհամաձայն եք։ Իրողական, միշտ է հողա։ Եկեղեցու բաժանումը պետությունից անընդունելի է։ Եկեղեցին մեր սրբությունն է, կյանքիդ մեռնեմ։ Հիմա Այսինքն պետք է անընդունելի է։ բաժանել։ Մշակույթի մի մասն է, ցավը տանեմ։ Այսինքն անընդունելի է։ Չգիտեմ։ Հա, խիստ համաձայն Պատասխան եմ։ չունեք։ Ահ, մի նայ։ Մի կողմից նայ են վաղ մի Մի կողմից նայ մեկնաբանեք, են մեր մի սովետի մեկնաբանեք։ լավ վախտերով, համ կրոն չկար, կյանքիդ մեռնեմ, կրոնը աթեիզմն էր։ Բայց մի կողմից էլ համ էլ մեր այդ եկեղեցին լիքը բան ա պահպանել, էլի գլխի ես։ Հարկային համակարգը պետք է լինի այնպիսին, որքան ավելի հարուստ է մարդը, այդքան ավելի բարձր տոկոսով հարկ պետք է տա։ Չէ։ Համաձայն չեք։ Նույնասեռական Կարող է անձինք պետք է հարստանանք, իրավունք ունենան հանրային վայրերում շքերթ իրականացնելու։ Կյանքիդ մեռնեմ, մեր ազգը տենց բան էս չի ընդունում, Անհամաձայն ցավը եք։ տանեմ։ Անհամաձայն եք, թե խիստ անհամաձայն եք։ Ես որպես ջանքերի անհամաձայն եմ։ Բազմազանությունը եւ հանդուրժողականությունը պետք է ընկած լինեն մեր արժեհամակարգի հիմքում։ Կյանքիդ մեռնեմ, մեր արժեհամակարգը ինքը իրանով թույլատրում է բազմազանություն եւ ինչ էր։ Կարճ պատասխանեց։ Հանդուրժողականություն, չէ, կյանքիդ մեռնեմ։ Համաձայն չեք։ Չէ։ Նայած ինչին էլի, մի ամեն ինչին որ հանդուրժենք, այդ ոնց կլինի։ Քաղաքացիների հարկերի հաշվին չպետք է գործի որևէ մշակութային հաստատություն, թատրոն, Կյանքիդ թանգարան, մեռնեմ, բան չի հանդերձ։ հաշվին պետք է գործի, այ ցավը Այսինքն տան։ համաձայն չեք։ Ազատ առևտուրը բարգավաճման ամենակարևոր աղբյուրն է։ Ազատը նայած ինչի հետ ես, նայած։ Ըստ ձեր պատկերացումների։ Ըստ իմ պատկերացումների, Օրինակ Ադրբեջանից որ օղի բերեն Հայաստան։ չէ, կյանքիդ մեռնեմ։ Նայած, մեր ով նայ, ով մտավ մեր այդ պետության մեջ օփշի, հա։ Եթե Ադրբեջանը մտավ, խնդրեմ։ Եթե չմտավ, չխնդրեմ։ Խոշոր վերազգային կորպորացիաները չարիք են, դրանց գործունեությունը պետք է 100% դադարեցնել։ մեկից մեկ, հենց եկա առաջինը այդ եմ Մարդու իրավունքների պաշտպանությունը պետության հիմնական Կյանքիդ գործառույթներից մեկն մեռնեմ, է։ ջանքերին պետք է պաշտպանի սաղի իրավունքները, այդ թվում նաև ձերը։ Երկրի կարևորագույն ենթակառուցվածքները, ճանապարհները, էլեկտրակայանները, ջրմուղը եւ այլն պետք է պետական կամ հանրային սեփականություն լինեն։ Հա, բա ոնց։ Արդարադատության հիմնական նպատակը իրավախախտին պատժելն է, ոչ թե վերջինիս ռեաբիլիտացիան, վերականգնումը։ Չէ, կյանքիդ մեռնեմ, պետք է վերականգնենք, հիմի ես օրինակ որ եկա պաշտոնից, ես չվերականգնեմ մի հատ։ Պետք չէ անդամակցել որևէ ինտեգրացիոն միության, քանի որ միություններին անդամակցելով պետությունը զրկվում է ինքնիշխանությունից։ Չէ, այ ցավը տամ, այդ սուտ բաներ ա, պետք է մասնակցենք, բա ոնց։ Եվ վերջին հարցը՝ միջազգային հարաբերություններում պետության միակ նպատակը, հա։ Միջազգային հարաբերություններում պետության միակ նպատակը ազգային շահը սպասարկելն է, համամարտկային արժեքները որևէ տեղ չունեն պետության արտաքին քաղաքականությունում։ Կյանքիդ մեռնեմ, դե պետք է ասենք այն, որ ասում ա, ամեքս մեր համար մտածենք, ցավը տան։ Այսինքն համաձայն չեք, շատ լավ։ Հիմա սպասենք արդյունքներին։ Ո՞րն ա կյանքիդ մեռնեմ, կարո՞ղ մի հատ օրինակ բերես։ Շատ լավ, հեսա արդյունքները գան։ Չափավոր պահպանողական ձախ կենտրոնամետներին ամենից մոտ քաղաքական գաղափարախոսություններն են՝ քրիստոնյա դեմոկրատիայի ձախ թևը, սոցիալ-դեմոկրատիայի աջ թևը։ Այդ քաղաքական գաղափարախոսությունների հիմնական դրույթներն են սոցիալական տնտեսությունը, ավանդապահությունը, սոցիալական արդարությունը։ Համապատասխանում է ձեր արժեքներին։ Չհասկացա, բայց որ ասում եք, ժողովուրդ ջան, ժողովրդին ինչ դուր գա, կյանքներիդ մեռնեմ, էդ է անիտ եմ։ Իմ ար մեկ ա, ես արժեք գաղափար բան չունեմ։ Ժողովրդին ինչ դուր գա, իմ միակ արժեքը էդ ա։ Ժողովրդին ինչ դուր գա, այնքան նա ընտրեն էլի, կյանքներիդ մեռնեմ, էդ ա։ Շատ լավ։ Գլխի ես։ Քանի որ մենք ժողովրդի մի մասն ենք որպես լրագրողներ, մամուլի ազատությունից ենք ուզում խոսել, ինչ-որ բռնության դեպք եղավ այս պահի դրությամբ եթերում, դրանից առաջ նաև սպառնում էիք, որ դրանից առաջ սպառնում էիք, որ Սուսինան օրինակի Դրանից առաջ սպառնում էիք, որ Սուսինայի էլ չի լինելու լրագրող, հետո հարցեր տվողներ չեն լինելու։ Խոսքի ազատության հետ ինչ եք անելու։ Կյանքիդ մեռնեմ, նայ, խոսքի ազատությունը դա ամենասխալ բանն ա, որ կարա լինի, որովհետև այսօրվա դրությամբ ամեն մեկը կարա իր խոսքը ուզենա ասի, բայց հո էդի չի նշանակում, որ ամեքի խոսքը արժեքավոր ա, կյանքիդ մեռնեմ։ Առաջ հերթին որ եկա, այ քեզ տեմ փագի ու քեզ տեմ փագի, կյանքիդ մեռնեմ, որ դուք այդ ձեր խոսքի ազատությունից օգտվելու ճիշտ ձևը, չափը իմանաք, ցավդ տանեմ։ Կգնաք բերդը մի երկու տարի կնստեք, ընդի ձեզ կբացատրեն խոսքի ազատությունը որն ա։ Հիմա դուք մեզ սպառնում եք։ Ես չեմ սպառնում, ցավդ տամ, ես իմ նախընտրական ծրագիրն եմ ասում։ Հիմա ուրիշներ, որ աս նախընտրական ծրագիր ասում են, դա սպառնալիք է։ Այլ քաղաքական գործիչներ ավելի զուսպ են նման հայտարարություններում։ Բա Ջանքերու ֆիշկեն էլ էդ ա, որ ինքը զուսպ է։ Իսկ հիմա դատարանում կորոշեք այս մեկը։ Կյանքիդ մեռնեմ, հարց չկա։ Ում մոտ եք գնալու։ Գնալու եք Լյովան ձեզ հարցեր տա իրա գրած, դուք այդ պատասխանեք այդ հարցերին։ Երբ։ Դե երբ որ մեզ փակեք, որ ասում եք խոսքի ազատությունը։ Ցավդ տանեմ, այն վաղ հարցերի բոլոր պատասխանները Ջանքերին պտի տա։ Հարցերը Ջանքերին պտի տա, ոչ թե Ջանքերուն պտի տա։ Մենք ճիշտ ենք հասկանում, որ դուք սպառնում եք մեզ, Ես չեմ սպառնում, ես իմ նախընտրական ծրագիրն եմ ասում։ Գալիս եք, հարցազրույց եք տալիս։ Կյանքիդ մեռնեմ, հիմի որ ուրիշը ներկայացնում դա լսի, հիմի որ ուրիշը գալիս է, իրա ծրագիրը ներկայացնում է, օրինակի համար։ Հիմա սա օրինակի համար է։ Բայց մի րոպե, էլի, հələ չենք ավարտել։ Հա, հələ մի րոպե, բայց սենց չի։ Բայց սենց չի, էլի, Լյովա ջան, սենց չի ելնում, բայց մի րոպե, էլի։ Սենց, բայց ոնց եղավ ախր։ Մի հատ Էս բայց էս էլ է մամուլի խոսքի ազատության սահմանափակում, այդ տենց չի ելնի։ Մենք դեռ Հա, մենք ասեց, բայց ձեզ ախր զգուշացրել են նախապես ինչքան ա տևելու, բայց մի րոպե էլի, բայց հələ մի րոպե էլի, բայ։